Անդերից է, կարող մոտիկ տնես մի քիչ։ Չէ, շատ է բարձ։ Ինքը բռնում է տալացել Արդեն եթերում ենք, մի հատ ես տեստանում ու սկսես։ Սկսի Վարամ ջան։ Բարև ձեզ ընկերներ, ոնց եք, ձայնը լավ է, բոլորը լսում են, եթե ինչ է, լավ չի ձայնը։ Եթե լավ չի ինչ-որ նշաններ ասած։ Մեր ձայնը լավ է, բայց կողքից խշոց կա, ինձ թվում է։ Ես անջատ են խշոցները, որտեղ ձեր հետևում, եթե նշեք, որ մենք լավ հետաքրքիր է միշտ ինձ, լավ է, բարություն, ոնց էլ դիմանում եք, եթե խշոց տա, ոնց են տրամադրությունները, խուճապային, թե նորմալ, հարցը, այսպես, նորմալ է, միացել են, լսում են, ես էլ հետաքրքիր է միշտ, բարև բոլորին, բարև, ողջույն հարազատներ, Սկսում ենք, ոչ չէ չենք սկսում, այս միջ առաջին գիրը։ Հա, այս ավելի շուտ են գրել։ Հա։ Լավ, ես չնայեմ այնտեղ որ չշեղվեմ, այդպես անդեպքում Լիլիթը կացի եթե ինչ-որ հարցեր լինի։ Այս պահին լավ, քո ձայնը շատ լավ լսվում է, իմ ձայնը հեսա կլսվի, մի փոքր խշոց կա, հեսա տարոնին կխնդրենք։ Պաստանցիա մանջատի, ողջի շենքի։ Վահրամ Միրաքյան, ով չի ճանաչում, զբաղվում են ծառայությամբ, տարբերություններ կա, մեղքերի ներկրում, նաև այս տրենինգային գործը, որ հիմա նորով 4 մարտից 5-ը, կարելի ասել ամենամեծ ընկերություններից են տրենինգային ոլորտի, հիմա մեզ ավելացել է մի այլ ուղղություն էլ ավելացել, օրինակ ռուսական լայք սենտրների ներկայացուցիչներ Հայաստանում, Ռուսաստանի կրթության նախարարության կողմից սերտիֆիկացված բիզնես կրթությունը հիմա խումբ ունենք, շատ հետաքրքիր արդյունավետ խումբ է գնում առաջի անգամ։ Այդպես երևի մեր մասին, Ֆինլանդիան ենք հեսա սկսել ենք, շուտով կիմանանք Ֆինլանդիայի մասին, նոր պետք է սկսած լինենք ուղղակի ուշանումը, առողջ սննդի, դիետիկ եւ բալանսավորված սննդի ծառայություն է, որը լինելու եւ առաքում եւ ֆուդկորտերում ենք ունենալու մասնաճյուղեր։ Այսքան է երևի իմ մասին ու արդեն սկսենք ընթացքում, եթե հարցեր լինի կպատասխանենք։ Մի քանի բառով ասեմ ներկա վիճակի մասին իմ ու ոչ միայն իմ նաև այս ոլորտի մասնագետների կարծիքը, դե գլոբալ տնտեսական ճգնաժամը է սկսվելու, այդ արդեն ոչ մեկի համար գաղտնիք չի, ինչպես համաշխարհային, այնպես էլ Հայաստանում։ Ուղղակի այս տնտեսական ճգնաժամը մի քիչ տարբերություն ունի, դա այն է, որ կարելի է ասել բաներով, մի քանի օր առաջ էի նայում, երաստիճան տնտեսական ճգնաժամ էր, այսինքն մի կողմից դա բիոլոգիական ճգնաժամ է, քանի որ բիոլոգիական խնդիր կա, չէ, վիրուսի հարցը։ Մյուս կողմից դա սոցիալական ճգնաժամ է, քանի որ մարդկանց մոտ պանիկա է։ Սոցիալական վիրուս կամ սոցիալական պանիկա է այս պայդրությամբ, ինչու, որովհետև չգիտեն ինչ անեն, արագ գնումներ են կատարում, չգիտեն ցայտնոտ քայլեր են կատարում եւ այլն։ Այդ այսինքն երկրորդն է, չնայած տնտեսական ճգնաժամը միշտ պանիկայի հետ է գնում, պանիկան միշտ կա տնտեսական ճգնաժամի հետ, բայց այս դեպքում մի քիչ այլ է, քանի որ այս դեպքում պանիկան առաջացել է այդ վիրուսի մասնի ինֆորմացիայից եւ երրորդը նոր տնտեսական ճգնաժամն է։ Երաստիճան ճգնաժամ կարելի ասել հիմա այս պայթուցն երաստիճան ճգնաժամ է ու բանը ես եմ վախենալու բաներ որ սկսել եմ այդպես մի սկզբից տրամադրվեք ուղղակի փորձում որ ավելի լավ պատկերացնեք իրավիճակը միշտ պետք է փորձեք ամեն ինչ միշտ դրականը տեսնեք ես էլ եմ այդպես եմ անում հենց նոր լիլիթի հետ նստած դրական բաներ ենք ման գալիս ու խոսենք այդ դրական բաների մասին ուղղակի իրավիճակը որ ավելի լավ պատկերացնեք դրա համար ոնց որ սկզբից այս ընդհանուր փորձում նա կարագրել Այսինքն այն ինչ որ հիմա կատարվում է, դեռ սկիզբն է, ինչու, որովհետև տեսեք, մի քիչ առաջ դրա մասին պատրաստում էի ստատուս գրիչ հասցրեցի, տեսեք Հայաստանում կա մոտավորապես, եթե չեմ սխալվում 70,000-ի մոտ բիզնես։ ԱԶ, ՍՊ, ՊԲ բոլորն իրար հետ 70,000-ից մոտավորապես 5,000-ը դա միջին խոշոր է։ Մնացած փոքր է։ Մոտ 60,000 բիզնես,
այդ փոքր բիզնեսը, փոքր միջին բիզնեսը իրականում բիզնես չեն, իրանք ինքնազբաղվածություն են։ Այսինքն մեկը իր չգիտեմ, տանը ինչ-որ չի արտադրում, տանում է վաճառում է շուկաներում, մեկը ինչ-որ գոմով վաճառք կետ ունի, այնտեղից է վաճառում, մյուսը շուկայում, չգիտեմ, հագուստի խանութ ունի։ Դրանք ավելի շատ ինքնազբաղվածներ են, քանի որ իրենց ամսական եկամուտը սովորական, ասենք, չգիտեմ, աշխատավարձային եկամուտի չափ Հայաստանի միջինին չէ, բայց ասենք, չգիտեմ, դեռ ծրագրման ոլորտի միջին աշխատավարձի չափ։ Ենթադրենք ամսական X տանում է եկամուտ 300,000, 500,000, 800,000 կամ 1 միլիոն դրամ, այդ ասենք ծրագրավորման միջին եկամուտներն են, աշխատավարձն է, հետևաբար այդ մեր ասած այդ 60,000-ը իրենք ինքնազբաղված են, որոնք որ միջին աշխատավարձի չափ գումար են ստանում իրենց բիզնեսից, բիզնես ասենք մի շատ հարաբերական։ Երկրորդ, ու այդ մարդկանց մեծ մասը, եթե չեմ սխալվում 60%-ը կենտրոնացած շուկաներում։ Ասին պատկերացրեցիք, հիմա ինչ է կատարվում, հիմա այդ մարդիկ, ինտերնետ մեկը շուկայում ունի խանութ, 3 հատ խանութ ունի, չգիտեմ, տաղավար ունի, այնտեղ ունի 2 աշխատող կամ միտեղ լինքն է կանգնում, այդ աշխատողներն որ տալիս է օրավարձով գումար, օրը 3000 դրամ կամ օրը 5000 դրամ։ Հիմա արդեն չի տալիս։ Հետևաբար, այդ աշխատողը, որ սովոր է ինչ-որ ձեր ինչ-որ կյանքի կանոնների, չգիտեմ, ինչ-որ ապրելու տարբերակների, հիմա արդեն չի տանել, այդ ծախսերը չի հասցրել, նույնը վերաբերվում է այլ ոլորտներ, ասենք ռեստորան մատուցող են աշխատում օրավարձով, հիմա արդեն չէր ստանալու գումար եւ այդպես շարունակ։ Արդյունքում ինչ է ստացվում։ Արդյունքում ստացվում որ մարդը գումար չկա, մարդը չի ծախսում այդ գումար, չի գնում իրեն համար հագուստ, չի ինտերնետ սուպերմարկետից առնում ոչ թե 10 պրոդուկտ, առնում է 3 պրոդուկտ, չի առնում իր համար կոշիկներ, չի առնում իր համար հեռախոս եւ այլն, այսինքն գումարը տնտեսություն չի շրջանառվում։ Երբ որ գումարը տնտեսություն չի շրջանառվում, հեռախոս վաճառող ընկերությունը այս բանից հետո, չգիտեմ, կարանտինից հետո հեռախոս վաճառող ընկերությունը վաճառներ չի ունենալու։ Քանի որ իր մոտ արդեն մարդկանց մոտ գումար չկա, իր հաճախորդի մոտ գումար չկա, մի ամիս չեն աշխատել հաճախորդ կամ 2 ամիս։ Հեռախոս վաճառող ընկերությունը գումար չի ավարտել։ Ու արդյունքում հնարավոր է հեռախոս վաճառող ընկերությունը փակվի, ու այդպես շղթայական ռեակցիայով գնալու է ճգնաժամ տնտեսական։ Այսինքն այդ ինչ որ մեզ սպասում է, ոչ միայն մեզ, ամբողջ աշխարհին մոտակա շրջանում է սպասում։ Ինչ տարբերակներ կան, դե հիմնական տարբերակը, որ հասարակությունը վճարունակ պահպանելն է։ Ոնց վճարունակ պահպանել, որը գումարներ սրսկելով, ասենք Ամերիկայից Միացյալ Նահանգներում ուղղակի մարդկանց քեշ փող են վարում։ $1000, $2000, $1000 տարբեր մուծեր, տարբեր շտատում։ Այս մարդկանց ուղղակի փող են վարում, ինչ որ վճարունակություն չընկնի հասարակություն։ Այդ մեկ, երկրորդ տարբերակը, ասենք չգիտեմ, Գերմանիայում, Իսրայելում պետությունը ինտերնետ այդ մարդը որ ստանում էր ամսական $5000 աշխատավարձ, հիմա գնում է այդ ընկերություն դիմում, ասում ես 50 աշխատող ունեմ, որոնք ամսական $5000 աշխատավարձ են ստանում։ Հիմա իրենք բոլորը չեն աշխատում։ Ընկերությունը շարունակում է վճարել աշխատավարձ, հետո պետությունը փոխհատուցում է ընկերությանը, որ վճարունակությունը չընկնի։ Կա տարբերակներ, որ պետությունը փոխհատուցում է եկամուտը բիզնեսի անցատավատ հարկերի ներկայացած փաստաթղթերի հիման վրա։ Եվ այլն, ինչ որ տարբերակները վճարունակությունը պահպանել։ Մեր մոտ այդ ամենը չի արվում, հետեւաբար կտրուկ ընկնելու է վճարունակությունը։ Այդքան անելու հետ է նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Եվրոպայում եւ այլն սպասում են, որ ճգնաժամ լինելու է տնտեսական։ Հայաստանում այդ ամենը չի արվում, նշանակում է սոցիալական ծանր պայմաններ ունենալու բավականին մեծ։ Այս վայրեցում չարվում, չի մոտակ շրջանում չկա։ Այդ մեր ներկա ճգնաժամի մասին մի քանի բան։ Հիմա ինչ խորտամ են մարդկանց, ովքեր որ կարծում են, որ կայուն չի իրենց տեղը, գործի տեղը հնարավոր իրենց հանեն եւ այլն, սկսեք գործ մանալ։ Եվ այդ մարդկանց համար խորտամ սկսեք գործ մանալ։ Մյուս բանը վերապրոֆիլավորվել, ես աշխատողներին ավելի շատ ասեմ, հետո կասեմ բիզնեսների առումով, վերապրոֆիլավորվելա պետք, այսինքն պետք է պրոֆիլավորվել այն ուղղությունների վրա, որը որ փող է բերում։ Տավարում գլխարկը թողած տեղ։ Չի գնացել։ Պետք է կենտրոնանալ այն ուղղությունների վրա, որը որ փող է բերում։ Որը փող բերում է ընկերություններին։ Բերում է մարքեթինգի բաժինը, բերում է վաճառքների բաժինը, բերում է սոցիալ մեդիա մարքեթինգի բաժինը եւ այլն։ Այսինքն դուք պետք է դառնաք այդ ուղղությամբ, կենտրոնանաք այդ ուղղության վրա, վաճառքների ուղղությամբ։ Այդ դեպքում դուք ավելի կարևոր կադր եք դառնում ընկերության համար, քանի որ ընկերությունը երբեք չի հանի այն
ստաֆին են աշխատում են, որոնք իրենց համար, որոնք իր համար փող են բերում, գումար են բերում ամսական մուտք են ապահովում, շարժանառություն են ապահովում։ Հետո վերապրոֆիլավորվում է ճանապարհը, անցնել մարքեթինգի գործին, անցնել վաճառքների գործին եւ նմանատիպ այլ ոլորտներ։ Ոնց է, սարունակենք։ Ահա։ Շատ 84 հոգի հենց։ Որտեղից են նայում մեզ հետաքրքիր։ Մեզ նայում են Մոսկվայից։ Ողջունել Մոսկվային։ Մոսկվայից։ Մի հոգի արձագանքել, որտեղից են նայում։ Լավ, գրեք դուք էլ ընթացքում գրեք որտեղից եք նայում, միշտ հետաքրքիր։ Մյուս հա, հիմա ինչ անել է իրավիճակում, հա? Ինչ անել է իրավիճակում, երբ որ մենք գիտենք, որ հեշտ չի լինելու տարբեր կանխատեսումներով տենց 1-ից 2 տարի է տևելու այս process-ը դուրս գալու համար։ Մեկը լավագույն սցենարն է, երկուսը ոչ այդքան լավագույն։ Հիմա չգիտեմ, կարող է ինչ-որ արտարուսման լինի, որ ավելի շուտ ավարտվի, հուսով ենք, բայց այդպես ոնց որ կանխատեսումները հիմնականում դրան են տանում։ Ինչ անել։ Ներդրում անել ինքները ձեր վրա։ Եթե ունեք գումար, փորձեք ինչ-որ ձեր ներդրում անել ձեր վրա, առանց գումարի, եթե գումարը չունեք նույնիսկ, փորձեք ներդրում անել ձեր վրա, եթե գումար չունեք, ոնց ներդրում անել ձեր վրա, օրինակ, հազարավոր, հարյուրավոր համալսարանների օնլայն կուրսեր են բացվել անվճար, այդ կուրսերն անցեք։ Օնլայն տարբեր կուրսերի մասնակցեք, անվճար, վճարովի, կարևոր չի։ Ներդրում ձեր վրա, որովհետև վերապրոֆիլավորվելու ժամանակն է, փոփոխությունների ժամանակն է։ Ու այդ ներդրում անել ձեր վրա վերաբերում է ոչ միայն անհատների, նաև բիզնեսների։ Այսինքն բիզնեսները պետք է վերապրոֆիլավորվեն, պետք է փոխվեն, ինչ-որ փոփոխություններ պետք է անեն։ Տեսեք, բիզնեսը ինչու պետք է փոփոխություն անի։ Ենթադրենք, բիզնեսը, օրինակ, նախկինում այսքան պատկերացրեք բան, շրջանակ է, այսքան շրջանակով մարդկանց էր հասնում, ենթադրենք 100,000 մարդ։ Մարքեթինգը 100,000 մարդուն էր հասնում, այդ 100,000 մարդուց 1000 մարդը ամսական գնում էին կատարում այդ ընկերությունից։ Էս է, բիզնես շրջանակը էս էր։ Հիմա եթե բիզնես շարունակես 100,000 մարդուն հասնել, իր մոտից արդեն 1000 գնում չի լինելու, իր մոտ ծնելու է 400 գնում։ Ինչու՞, որովհետև այս 1000 մարդը արդեն ասեց, չէ՞ մեխանիզմը, արդեն իրեն վճարանակ չէ, հետևաբար ինչ է պետք անում։ Պետք է շրջանակը մեծացնել։ Այսինքն, եթե նախկինում դուք ինչ-որ քայլեր եք անում, որի հարցում դուք 100,000 մարդու եք հասնում, հիմա ձեր քայլերը պետք է ավելի ուժեղացնեք, որ 200,000 մարդու հասնեք։ Որ այդ 200,000-ից գոնե ձեր 1000-ը կարող եք պահպանել։ Այսինքն, այս իրավիճակում ինչ պետք է անել։ Պետք է շարունակեք ներդրում անել, պետք է ներդրում մեծացնել ձեր մարքեթինգի ոլորտում։ Բնականաբար, այս բիզնեսին չի վերաբերվում, հիմա ընդհանրապես օրենքով փակվել չի թույլատրվում գործունեությունը, ասենք բարձր դրա մասին չի խոսքը, բայց հիմա այս օրենքով արտելելը մի շաբաթ կամ երկու շաբաթից կբացվի, կամ չգիտեմ, մի ամսից տագնապատագույն դեպքում, բայց գլոբալ խնդիրը մնալու է, այսինքն վճարվածության խնդիրը մնալու է եւ այդ դեպքում պետք է ինչ-որ քայլեր ձեռնարկեք հասնելու համար ձեր լսարանը, այսինքն ինչ-որ քայլեր, որոնք նախկինում չեք անում, այդ շատ կարևոր է։ Հիմա այս հաճախ եմ տեսնում օրինակներ, թե ոնց մարդիկ առաջինը ինչ են անում, այս ծանր իրավիճակում, առաջինը ազատում են աշխատանքից վաճառքի բաժնի աշխատողը կամ մարքեթինգի բաժնի աշխատողը, չէ՞։ Այդ ամենաճակատագրական ամենալուրջ սխալներից է, որովհետև այդ ոնց որ ասենք ձեզ կերակրող ձեռքը կտրեք, որովհետև մարքեթինգի ու վաճառքի բաժինները փող են բերում ընկերություն։ Իրենց դուք չեք կարող հանել, իսկ ես պատմում շատերը բերում են այդ ժանրով, իրենց թվում է թե կրճատում են, խնայում են, բայց իրական վաճառքի ու մարքեթինգի բաժնի վրա ներդրում դա ծախս չի, դա ներդրում է։ Դա ներդրում է, որը հետ է գալիս գումարի տեսքով։ Կասես, որ մենք փնտրում ենք մարքեթինգի վաճառքի մենեջեր։ Մենք այս կոնտեքստում ինչ-որ ասում ենք, եւ մենք էլ ենք անում, մենք չենք մենակ հայտարարում, որ սենց պետք է անենք։ Մենք այդպես ենք անում հիմա։ Օրինակ հիմա մենք մեր մարքեթինգ թիմն ենք ուժեղացնում եւ մեզ մարքետոլոգի պետք։ Մեկ, չոր մարքեթինգին ու նաեւ լայսենսին համատեղ որ անում։ Մեզ հիմա պետք է վաճառքի մենեջեր, 1-2 վաճառքի մենեջերապետ կարող ենք ծանրաբեռնել։ Աշխատավարձը սկզբնական շրջանում կլինի 100,000-ի սահմաններում, 100,000 ֆիքսը, plus բոնուսներ։ Ու հետագայում այդ ֆիքսն կարող է մեծանալ։ Այսինքն կարող դիմեք հիմա ուղղակի դիմեք իրեք մեր մոտ դիմողները մի մեծ բոնուս ունեն բացի այդ ամենից, որ ամսական կարող են մասնակցել մոտ արպես, չգիտեմ, 1000-ից 2000 դոլարի տրեյնինգային փաթեթների անվճար։
Այսինքն այդ աշխատավարձը որ կա, պետք է ավելացնել նաև այդ, որը ահռելի բան է, ավելացնել արժեքը ու բացի դրանից էլ ահավոր մեծ ուժեղ բիզնես նետվորք կա, որ այդ դուք առաջվեք, կշփվեք ամեն օր։ Մեր բիզնես նետվորքը Հայաստան անհայտ բիզնես նետվորքն է, հանդիստ կարող եմ ասել։ Մոնտաժով գործարարների ակումբը, որտեղ խոշոր բիզնեսն են, չոր մարտեցինքը, որտեղ միջին խոշոր փոքր բիզնեսն է, բոլորը իրար այդ մոտ 750 անդամ չոր մարտեցինք ակումբ։ Մենք ամենամեծ բիզնես նետվորք ունեցող, ամենամեծ ու ամենաակտիվ բիզնես նետվորք ունեցող կազմակերպությունն ենք։ Կազմակերպությունները արդեն։ Հենց որ այդ շփումները լինելու, կարճ ասած ուժեղ հեռանկարներ կա, մենք միշտ լավ կադրեր ման ենք արել, բազմաթիվ պրոյեկտներ կան, որ կարող ենք անել իրար հետ, նաև հետ համատեղությամբ կամ պարտներությամբ, հենց որ եթե մարդ ուզում է ապագայի վրա ներդրում անի, իդեալական աշխատանքը ինձ թվում է։ Այսպես, եթե բան կա, դիվեք 4 մարտեցինից էջին ուղղատեքսիվի, մենք արդեն բան կա, մեր մոտից կապվեն, էջարը կկապվի, կհրավիրի, եթե հասնենք մինչև վերջի փուլ, իրար հետ կխոսենք ու հասնենք գործի։ Այսպես, գրաֆիկը մի քիչ բան է, եթե գրաֆիկը մի քիչ ծանրաբեռնված է, նկատի ունեցեք, եթե դες հետև ձեռեք աշխատեք ուզում դիմեք հաստատ։ Եթե ուզում եք աճեք զարգանալ ու ծանրաբեռնված աշխատեք, դիմեք։ Լավ, հիմա ուր ենք հասել ենք նրանք պետք է ուժեղացնել մարտեցինքի վաճառքի բաժինը, այդ նկատի ունեցեք, ուրիշ տարբերակ չկա։ Հետո մի լավ էլի խորհուրդ կա, որ պետքա ճգնաժամը միշտ կան ու միշտ լինելու են։ Հիմա էլ վերջի խոշոր ճգնաժամը եղավ 2008-ին, եղավ 2014-ին զուտ Ռուսաստանում ճգնաժամը սանկցիաների պատճառով 14-15-ին։ Բայց գլոբալ 10 տարի մեկ մոտավորապես ճգնաժամներ լինում են, սկսած 1800-ական, եթե չեմ սխալվում 60-ական թվականներից։ Հենց որ այս ճգնաժամը միշտ լինում է, կարևոր որ հիմա այս ճգնաժամի ժամանակ դուք ձեր մոտ նշումներ արեք, թե ինչ պետք է անել։ Առանց պանիկայի, հանդես նշումներ արեք, ինչ պետք է անել, որպեսզի մյուս ճգնաժամին ավելի ուժեղ դիմակայեք, որովհետև 10 տարուց մոտավորապես լինելու է հաջորդ ճգնաժամ 2030 թվականին։ Տեսնես մեր այս վիդեոն ինչեր կմնա, հետաքրքիր։ 30-ի մոտ կամ չգիտեմ, մի տարի շուտ կամ մի տարի շատ։ Վահրամ ջան, ես շնորհ կոմենտեցի 100,000 դրամի հետ կապված կոմենտ կա, այդ ֆիքսված աշխատավարձներ դրան ավելանելու է տոկոսները, իսկ տոկոսները, պրոդուկտները բավականին թանկ են, կոնկրետ այն թեմայի հետ կապված, որի հետ կապված փնտրում ենք։ Վաճառքի դեպքում։ Այնպես որ կոմենտ անընդհատ լավ կգնել լսեք, բայց եթե չեք լսել, հաշվի առեք, որ վաճառքի բաժնի աշխատողի աշխատավարձը ֆիքս չի լինում։ Եթե վաճառքի բաժնի աշխատողը ֆիքսի լա կենտրոնացավ, այդ մարդուն մենք գործ չենք վերցնում, քանի որ վաճառքի բաժնի աշխատողը պետք է կենտրոնանա իր արդյունքների վրա, եթե իր արդյունքները չի կարողանում կենտրոնալ, ուրեմն վատ վաճառքի մասնահայտ է, որտեղ վաճառքի բաժնի աշխատողը դա բիզնեսմենի մոտ հաստիկ է, այսինքն եթե ինքնավստահ մարդիկ են, որոնք վստահ են իրենց արդյունքի վրա։ Եթե իրենց արդյունքի վրա վստահ չեն կենտրոնանալ ֆիքսերի վրա, ուրեմն իրենք վաճառքի բաժնի աշխատող չեն։ Մեր մոտ սովորաբար նենց ենք անում, աշխատում ենք դրանց անենք գոնե 50-50 լինի կամ գոնե 70-30, այսինքն 30% ֆիքսը, 70% բոնուսներ։ Այդ սահմաններում է։ Այդպես հարցեր ունենք ընթացքում։ Հա, այս պահին 5 հարց ունենք։ Հա, լավ, անցնենք հարցերով, հետո շարունակեմ։ Ես ոնց որ հիմնական ճգնաժամի տնտեսության մասին անցա, ճգնաժամի բիզնեսների մասին խոսամ, ինչ անենք, ոնց անենք եւ այլն, հա։ Շնորհակալ ենք վեբինարի համար, հետաքրքիր է ձեր կարծիքը տուրիզմի, հատկապես էկոտուրիզմի, գյուղական տուրիզմի հետ կապված, ես ձեզ հետևում եմ Գյումրիից։ Հա, ողջույն Գյումրի, դե աճող ուղղությունը պետք է զարգանա, մեր բիզնես ինսայդի վերջի 4-5 հաղորդումը գյուղական տուրիզմի թեմայով է, կարող եք նայել բիզնես ինսայդ playlist-ով նայեք մեր YouTube-ի ալիքի, այդ հաղորդումները 5 հաղորդում եթե չեմ սխալվում, հենց այդ թեմայով է, շատ մեծ պոտենցիալ ունի ու դեռ զարգացող ուղղություններից է, շատ եմ խոսած ուղղակի այդ թեմայով, ուղղակի նայեք այդ վիդեոները, բայց պետք է իմանաք, որ շատ զգայուն ոլորտ է, այսպես պահին մեռանելու այդ ոլորտ, այսինքն միշտ 2 ամիս ֆինանսական բարձիկ պետք է ունենաք, որ 2 ամիս 0 վաճառքների դեպքում ձեր բիզնես դիմանա, գոնե 2 ամիս, որովհետև սենց իրավիճակներ մեր տարածաշրջանում անդադ լինելու են, ամբողջ աշխարհում լինում, հատկապես այստեղ։ Հաջորդը։ Անգլերեն հարցը թարգմանած ասեմ, ոնց անենք բիզնես կամ ստարտափ, եթե ոչ մի շանս չկա դուրս գալու ու դա կարող է տևել շատ երկար։ Ուր դուրս գալու։ Երևի երկրից, go out, այսինքն
Կամ տանից այսօր տանից, ամենք դուրս են գալիս, տանից, օրերին համապատասխան կանոններով։ Ոնց լավ չեմ հասկանում։ Ոնց բիզնես անել, եթե չեն կարողանում։ Դե հիմա բազմաթիվ բիզնեսներ կան, որ երկրի ներսում են աշխատում, նորմալ աշխատում են։ Ինչ չեմ պատկերացնում ինչ ոլորտի մասնախոսքը, բայց Երբ խնդրենք ոլորտը ասել։ Եթե ոլորտը ասեք ավելի լավ պատկերացնես, հետո ստարտափ IT մասնախոսք, եթե IT մասնախոսքը բարձր ներսով մենակ չի կարող անել, հիմնականում պետք է դուրս գալ։ Այդպես, ինչ մանրամասն եք հարցը, որ ավելի լավ հասկանամ։ Հաջորդ հարցը։ Այստեղ ընդհանուր հարց կա ստարտափ եւ պարտիզանական մարքեթինգ, այս թեմաներով ասենք, որ մեր YouTube-ում շատ խոսել ես։ Հիմա ինչ ասեմ, այսա կասեք ինչ ասեցինք, ասեք գնացեք մեր YouTube-ը նայեք, էլ չէ։ Պարտիզանական մարքեթինգը մի քանի բառով ասեմ, ինչ է իրենց ստարտափ ինչ է իրենց։ Ստարտափ եւ հարցը էս sense է, ստարտափ եւ պարտիզանական մարքեթինգ։ Ինչ ստարտափ եւ պարտիզանական։ Դե խնդրում եմ դրանից խոսենք, էլի։ Դա օքեյ, խոսամ։ Դե ստարտափը ինչ է, ընկերներ, ստարտափը բանն է։ Տեսեք, ստարտափ մեր մոտ ամեն սկսնող բիզնեսին ասում են ստարտափ, բայց եթե ստարտափն են բացում, ստարտափ չի։ Քանի որ ստարտափը դա բիզնեսի անհասկանալի մոդելն է, հիմնականում ստարտափ ասում են IT ոլորտներ, քանի որ IT-ները նոր բիզնեսներ փորձում, այսինքն իրենք չգիտեմ, ինչ որ արհեստական ինտելեկտով մի application են սարքել, որով ձայնը մաքրում է։ Հայտնի չէ, մարդիկ օգտվում թե չեն օգտվում, դա ստարտափ է։ Բայց օրինակ սրճարան բացել, բենզալացակարան բացել, դրանք չեն կարող կամ ռեստորան բացել, ստարտափ չեն։ Սովորական բիզնեսն է, այսինքն հայտնի մոդելը։ Այդ ստարտափի մասին հիմնական այդ տարանջատման թեմայով հիմա հարմար պահ է ստարտափը սկսելու համար, նաև ստարտափը չէ, նոր բիզնեսներ սկսելու համար, ասենց ասեմ։ Հիմա հարմար պահ է, ստարտափերը առնում ինչ լավ չի, որովհետև հիմա ներդրում են հիմնադրամի ներդրողները կվախնան ներդրում անեն հաստատ։ Angel investor-ները, որ առաջ փուլում ներդրում են անում, ստարտափերով իրենք այս փուլում արդեն շատ զգուշավոր են ու ներդրում չեն անում։ Ակին ժամանակ, այնց որ ստարտափը անելու համար IT ոլորտի համար այդքան հաջող ժամանակ չի։ Բայց բիզնես սկսելու համար հաջող ժամանակ է։ Մի քանի պատճառներով, նախ որովհետև շուտով շատ բիզնեսներ կփակվեն, այդ ճիշտ է լավ նորություն չի, բայց մենք փորձում ենք լավ տեսնենք, այդ ինչ է նշանակում, որ կազատվեն տարածքներ, կազատվեն աշխատողներ, կազատվեն նիշաներ, կազատվեն ոլորտներ ինչ-որ տարբեր, որտեղ որ կարելի է գործել, այսինքն բանը ճգնաժամ այն մաղն է, որ միշտ մաղում է թուրերը դուրս են թռնում ընթացքում։ Հենց որ այդ առումով լավ է։ Երկրորդ պարտիզանական մարքեթինգ չէ, մարքեթինգ առանց բյուջեի, այսպես կարելի ասել, այսինքն մարքեթինգային գործիքների շարք է, որոնք որ դուք ներդնում եք առանց մեծ ներդրումի, այդ խորհուրդ կտամ հիմա հատկապես ուսումնասիրել ներդրում, քանի որ հիմա այդպես ֆինանսական ճգնաժամ է գալիս, ժամանակին ես ուսումնասիրել եմ շատ լավ այդ գործիքները, դե գիտեք ամենալավ մասնագետները բանը պարտիզանական մարքեթինգի Ալեքսանդր Լևի 10-ը մենք իրար համատեղ սեմինարներ ենք արել 2 տարի առաջ այստեղ Հայաստանում։ Ալեքսանդր Լևի 10-ը մեկի է Իգոր բանը։ Երկուսն ունեն այդ թեմայի գրականություն, Ալեքսանդր Լևի 10-ը ընդհանրապես կենտրոնացած պարտիզանական մարքեթինգի վրա։ Հենց որ գնեք այդ գրականությունը, կարդացեք եւ ներդրեք, հատկապես դե մարքեթինգային բյուջեի խնդիր ունեք։ Հաջորդ հարցը։ Վարեմ ջան, այս արտակարգ իրավիճակում որ ոլորտում իմաստ չունի սկսել բիզնես, օրինակ տուրիզմ, հյուրատներ եւ այլն, որ ուղղությունները կբացառեք ներդրում անելու համար։ Ասեմ բանը կբացառեմ, որը կբացառեմ այն ոլորտներ, որոնք հայպի տակ հիմա ներդրումներ են անում տարբեր մարդիկ, օրինակ կբացառեի ալկոհոլի արտադրություն, կբացառեի, չգիտեմ, դիմակների արտադրություն եւ այլն, ինչու որտեղ մի ամսից բոլոր բիզնեսները ներառվել են։ Որտեղ նույն ալկոհոլի շուկայում այս ուրախությամբ կան, չգիտեմ, նախկինում կային ասենք 5 խաղացող, չէ՞, 5 խաղացող ամբողջ շուկան փակում են։ Հիմա ուղղակի 5 խաղացող չեն հասնում փակեն, իրենք հարաբերություններ ունեն դեղատների հետ, հարաբերություններ ունեն խանութների, բոլորը լավ հարաբերություններ ունեն ու իրենց ապրանքը վաճառում են, չէ՞։ Հանկարծ եկավ մի փող, իրենք չհասցրեցին ապրանքը, ինչ է, ուրիշները սկսեցին մտնել այդ շուկա։ Հիմա, բայց երբ որ այս sense ալիքը իջնի, ասում ենք, բարձր որ մի մասը մարդկանց մերկ էր։ Հիմա երբ որ այդ ալիքը իջնի, արդեն մարդկանց մի մասը նորից կմնա դուրս, որտեղ էլի շուկայում լճացում կլինի ու շատերի մոտ լճացում կլինի ու շատերը չեն դիմանում դուրս կթռնան։ Իսկ ավելի հավանական կդիմանան այն մարդիկ, որ նախկին 5 խաղացողներն են։ Հետևաբար խորհուրդ չեմ տա հենց այդպիսի ոլորտներ սկսել։ Մնացած ոլորտները նույն բանը ցանկացած ոլորտել, եթե այդ ոլորտում իրավիճակը ծանր է, վատ է, ապա այդ ժամանակավոր է, որովհետև
2-3 ամսից արդեն կարելի է ինչ-որ բաներ անել։ Ճիշտ է, թույլ կլինի, վատ կլինի, երկար կտևի եւ այլն, բայց այդ իմաստով տարբերակն ուժեղ մարտիցին եւ այլն, կարելի է ինչ-որ բաներ անել եւ սկսել։ Մենք օրինակ հենց հիմա մի խումբ ունենք, բանով, այդ սկորսն ենք անում like center-ի հետ, ասացի like center-ը ռուսական բանն է, Ռուսաստանի կրթության նախարարության կողմից հաստատված բանա բիզնես կրթության ծրագիրը, տեսեք ոնց են դեռ, ասենք շաբաթ մի օր դաս ենք անում, հիմա on-line ենք անում այդ դասերը, շաբաթ մի օր դաս ենք անում, հետո ամեն օր software ունեն ձեր ծրագիր եք ունում, ամեն օր տնային աշխատանքներ ստանում են ծրագրի վրա եւ բան պետք է անեք ամեն օր, եթե ամեն օր անում եք, երաշխավորված վաճառքի աճ ունեն ձեր մոտ, եթե աճ չեղավ գումար հետ ենք տալիս։ Այդ սկորսն է, կա նաև Концентрат, որը դրա թեթև փոքր տարբերակն է 3 օրի տևում, բայց էլի աղքին ծանր, որ 10-12 ժամ կոնտենտ է, բիզնես թեմա, շոկ կառաջացնելի, ձեր մոտ հեղափոխություն կառաջացնի հաստատ։ Հիմա մենք բանում ենք, ես օրինակ այդ մի քանի հենց հիմա խումբ ունենք այդ սկորսի, որը որ հեսա փորձեմ կարդալ իրենց արդյունքները, հենց հիմա խումբ ունենք, որը որ այս պայդրությամբ արդեն բան ունի, բավական սկսել են բիզնեսը, սկսել են մի շաբաթ առաջ, 10 օր առաջ, ասենք մոտավորապես, հենց այս ճգնաժամի հետ են սկսել, բայց արդեն շատ հետաքրքիր, շատ ուժեղ արդյունքներ ունեն, օրինակ Արթուր Խաչատրյան, իր մասին գրել է, որը որ ինչ արել, 3 հացաբուտեղն է ոլորտացում մտնի։ Տեսեք ընկերներ, վերցրել նիշա, որ ահավոր ծանրաբեռնված հացաբուտեղը, այս պայդրությամբ ամենածանրաբեռնված ոլորտներից է։ Բայց մարդը որոշել է մտնի ինչու, որտեղ կարողանում է յուրատուկ պլանավորել ունենա յուրատուկ պրոդուկտ, մաքուր օրգանական չէ, օգտակար հաց է արտադրում։ Ուրեմն ինչ արեց, մի շաբաթվա ընթացքում իր արդյունքներն եմ ասում, անցյալ շաբաթվա, ցույց է ծրագրի շրջանակներում։ 3 նոր պրոդուկտ է ստացել, 2 լոշիկ, 1 լավաշ, ամբողջ հատիկով, օգտակար պատշնորհ եւ այլն։ 9 նոր հաճախորդ է գտել, իր հաճախորդները բանն են իր հաճախորդները խանութներն են, քանի որ ինքը արտադրողը ապրանք տալու է խանութին։ Հիմա խնդիր ենք դրել մի շաբաթվա, դասի ընթացքում 5 հաճախորդ գտնել, գտել է 9 հաճախորդ 5-ի տեղը։ Դա անցյալ շաբաթ։ Այս շաբաթ խնդիր ենք դրել 20 հաճախորդ գտնել, այսինքն պատկերացեք, հաց է արտադրելու, դեռ չունի է հացը։ Նոր որոշել է որ մտնելու հացի ոլորտ, դեռ չունի հացը, արդեն 9 խանութ հետ պայմանավորել, որ իր հացը այդ խանութները վաճառվելու է։ Հիմա պատտարում է, տպարումը չի աշխատում, համոզում որ աշխատեն տպագրել, որ սկսի արտադրելը, բայց այս քանի որ 5-ի տեղը 9 խանութ հետ պայմանավորեց, որ իր հացը կվաճառեն, այս շաբաթ խնդիր դրեցինք 20-ի վաճառել, 20 խանութ ու մի քիչ առաջ իր հետ խոսում ենք, բանով, on-line հանդիպման ենք, sense գալիս միտինգ ենք, ու ասաց որ արդեն 11-ին գտել է։ Տեսեք, արդեն 20 խանութ ունի, դեռ հաց չի արտադրել, բայց արդեն 20 խանութ ունի, որը սպասում են իր հացին, հենց դուրս եկավ կվաճառեն։ Այդ տենց, իրեք ամենաուժեղ մրցակիցներն ու ուսումնասիրել, թույլ եւ ուժեղ կողմերը, շրջանառությունը նույնիսկ բան է։ Էլի դասի ժամանակ խնդիրները որոնք կա։ Մրցակիցների ուսումնասիրել շատ կարևոր է, լավիդիաները տալիս։ Ուժեղ օֆեր է մշակել խանութների համար, դրա համար խանութները ոնց վերցնում են ապրանքը, ու մրցակից ընկերություններից վաճառքի մենեջերը ներգրավել իր մոտ, որ իր հետ սկսի աշխատի ապագայում։ Այդ քայլերը, որ տեսեք, այս ճգնաժամի պայմաններում ինչ արել։ Մի հատ ուրիշ օրինակ էլ վերեմ, Վահրամ Հարությունյանը, դա Facebook-ում մոտ դրել է նկարողման, էլի դեպքեր կան, քեյսեր կան, հիշեմ, այսօր վաղ կդնեմ, թե ինչ արդյունք են ունեցել։ Իդեպ Live Center Երևան, մանեք եք Live Center անգլերեն, Երևան ռուսերեն։ Սենց կարելի է փոխել Live Center Երևանը անգլերեն։ Հա, հիմա այդտեղ կարող նայեք, այս օրինակները ամեն ինչ կա, 4 մարտից եջում կարող նայեք նաև։ Վահրամ Հարությունյանը, ուրեմն ինչ արեց, եկավ որոշեց իշլի քյուֆտա արտադրի, Գյումրեցի է Վահրամը, ասեմ որ մի 3-4 տարի մտածում էր աներ, բայց եկավ մոտ սկսեց։ Ուրեմն առաջ շաբաթում, անցյալ շաբաթ որոշել թե ինչ ոլորտում, ասին որոշեց, տեղում որոշեց, օգնեցինք որոշեց, տեխնոլոգիա կա որոշելու նիշայի, այդպես որոշեց։ Մրցակիցներին ուսումնասիրել, առաքումը պատվիրել եւ այլն տարբեր ուսումնասիրություններ արել։ Բրենդինգը պատվիրել արդեն, որովհետեւ բրենդինգը նորմալ ցիվիլ լինի արտադրությունը, Facebook-ի էջով գովազդը պատվիրել, արդյունավետություն հասկանալու համար, բարձրացել որ չի ստացվում ոչ բան, դրա համար բանախորհուրդ տվեցինք, որ ասնեն բանն է, պրոֆեսիոնալներին տա Facebook-ը, եւ 6 օրում 32 վաճառք է ունեցել, ամենահետաքրքիր կետը, այսինքն տեստեր անում նշանք աշխատել թե չէ, 6 օրում 32 վաճառք, որ 15000 շրջանացու եւ աշխատել 53000 դրամ։ Ընկերներ, 6 օրում աշխատել 53000 դրամ, սեփական պրոդուկտով, դեռ բիզնեսը կարելի ասել չէ սկսած, որտեղ բրենդինգ չկա, ոչ բան չկա, տեստեր անում։
Ես օրինակներ բերեց, երեք օրինակներ կան։ Այսինքն մարդիկ փոքր խումբ է, հիմա այդքան մեծ խումբ չի, 15 հոգանոց խումբ է, բայց գրեթե բոլորի մոտ նմանատիպ արդյունքներ կան, կա մարդիկ, որ արդյունք չկա բարձր, բայց գրեթե բոլորի մոտ նմանատիպ արդյունքներ կա ու լայքսներում ընդհանրապես 70% է արդյունավետություն հասնում, քանի որ նրանց համակարգում են հայտնում, որ արդյունք չունենալու շատ ջանք պետք է թափել։ Այսպես, սկսելուց մի քիչ շատ խորացա, հա, եւ ով որ ուզում է կարող է գրանցվել on-line Концентрատին, որը լինելու ապրիլի 17-ին, 17-19-ը, եթե մինչև այդ ամենը լավ եղավ, օֆլայն կանենք, եթե լավ չեղավ, օնլայն կանենք, օնլայն տարբերակ ամենտեղում կա, հիմա անում ենք, ամենը նորմալ է, կարող է գրանցվել դրան, այդ ոնց որ այս մեծ, հետո 6 ամս շաբաթվա ծրագիր էր, որը որ այս տղաները մասնակցում են օրինակը վերեցի, բայց այս ոնց որ նախաբան է, այստեղ մասնակցեք կպատկերացնեք, թե ինչի մասն է խոսքը, իդեպ ասեմ, որ 8000 դրամ արժի, 8000 դրամով ստանում եք մոտ տարպես 20 ժամ կոնտենտ, 20 ժամ բիզնես թեմայի կոնտենտ, որը ձեր մոտ հաստատ վստահ եմ հեղափոխություն կառաջացնի բիզնես մասին պատկերացումներում, ու ով որ այդ կոնցենտրատ ամբողջությամբ անցնում է, ոնց որ նաև իմ ու նաև մեր գործընկերոջ կողմից Արսեն Ամատունին ներդրողով, ով մի քանի բիզնեսներ ունի Հայաստանում, Ռուսաստանում եւ նաև ներդրող է, անվճար բիզնես խորհրդատություն են ստանալու, այն մարդիկ, ովքեր անցնեն այս բանը, անցնեն կոնցենտրատը, իրենք կստանան նաև այդ ծառայությունը, այդ զուտ այս ճգնաժամի պատճառով այսին ժամանակավոր բան է մցրել, էլի, ընդհանրապես ես կոնկրետ բիզնես խորհրդատության չեմ զբաղվում, ժամանակին զբաղվել եմ, բայց հավատացեք մի քանի անգամ ավելի, չէ, շատ ավելի թանկ է, ասենք 2000 դոլարից սկսած ամսական։ Հիմա չեմ զբաղվում ամեն դեպքում, հիմա սեփական պրոյեկտներով եմ զբաղվում, զուտ ստեղ դուք կոնցենտրատի տոմսը գնելով կարողանում եք նաև ստանալ այդ խորհրդատությունը, ինչու ենք այդպես արել ճգնաժամի պատճառով, որ մի քիչ ավելի ուժեղանանք բոլորս։ Այնպես որ ես ընթացքում կարող եմ գրանցվել, եթե լինքը դրել եք կոնցենտրատ։ Արդեն դրել եմ եւ գրանցման լինքը եւ հա կարող ծանոթանալ, հա 8000 դրամ արժի, մեծ գումարը չէ, 3 օր է դա արվելի 8000 դրամ արժի, որից կարողանում եք հրավիրել ձեր ընկերոջը, եթե առաջիկա 3 օրում վճարում եք։ Այդպես այդ կոնցենտրատի մասին այլ հարց ունենք, անցնենք հարցերի։ Բիզնես ստարտը մի կարևոր բան էլ ասեմ, բիզնես ստարտի հետ կապված մենք playlist ունենք YouTube-ում, որը մենք բիզնես ստարտ թեմայի կոնֆերանսներ կարող ենք քան այդ մեծ։ Շատ տարբեր գործարարներ խոսում են բիզնես ստարտ թեմայով։ Այդ նայեք այդ playlist-ը, այնտեղ քլիկ հետաքրքիր թեմաներ կա։ Ընդհանրապես գրանցվեք մեր ալիքին, ով չի գրանցվել, հիմա հենց հիմա գրանցվեք մեր ալիքին, ու այն զանգակին սեղմեք։ Ինչու զանգակին սեղմեք, որ լավ վիդեո դրած notification ստանաք։ Մենք ամենաուժեղ բիզնես ալիքն ենք, անվճար ու շաբաթ 2-3 կոնտենտ ենք տալիս, սուպեր ուժեղ կոնտենտ ենք տալի բիզնես թեմայով։ Հիմա շատ ավելի ինտենսիվ է, շաբաթ մոտ 5 Այս շաբաթ 5-6 վիդեո ենք ունենալու, օրինակ վերջի վիդեոն էր տեղադրել backbone branding-ը, այս տարի անցյալ տարի ճանաչվեց աշխարհի լավագույն branding-ային ընկերությունը, backbone branding-ի համահիմնադիր Ստեփան Ազարյանը, ասենք պատմում branding-ի թեմայով։ Օրինակ, այդպես կոնտենտ դուք ոչ միտեղ չեք գտնում։ Կարծես գրանցվեք ու զանգակին սեղմեք, որ notification գա։ Հիմա բիզնես ստարտ, եթե ուզում եք սկսեք, իսկական է, տանեք, նստեք ու հերթով նայեք մեր playlist-ը բիզնես ստարտի, կարող եք business inside-ը նայեք, inside-ում էլ ստարտի թեմայով միշտ հենց inside-ի մասին հարց ունենք, որ տանեցիներով նայում էին ու հիմա չենք նկարում։ Էլի լինելու է թե չէ։ Հա, business inside։ Ճիշտ կարդամ ամեն դեպքում, բայց դες հարգելի չոր մարքեթինգ ձեր բիզնեսը ներսից հաղորդումը էլ չեք նկարելու, տանեցիներով նայում էինք հավասար։ Շատ ուրախ եմ ճիշտ ասած, որ նայում եք, մի քիչ օձիվներ արձագանքի եք նաև դրական, ասենք կոմենտների տեսքով տարածելով եւ այլն, որովհետեւ այդ շատ կարեւոր է, մենք անվճար այդ անում ենք զուտ բանի համար ու ռեսուրսը ավելի շատ է ծախսվում եւ տեխնիկական տեսանկյունից փառատիվի հետ եւ տեխնիկական տեսանկյունից եւ բան, չգիտեմ, նաև ժամանակային տեսանկյունից։ Հիմա որ ճիշտ ասեմ, երկու նյութ ունենք պատրաստ, մեկը հյուրատների թեմայով Գորիսից, բանից, Գորիս, Արենի եւ նաև Մարտունի են գնացել, նկարը շուտ երևի 3-4 ամիս առաջ։ Մեկ էդ ունենք, որ պատրաստ սպասում է դեռ օրինակ պարատիվի անձնակազմը, որտեղ պետք է մոնտաժվեր, ամբողջ չի գործում, էլի մարդիկ գործ չեն գրում, ուղղակի դրա համար ոնց չեն կարողանում այդ անել։ Մեկ էլ ունենք մոնտաժը գործարարների միության մասին սպասում։ Այս բայր երկուս ունենք, ցավոք սերտի հիմա շատ ժամանակ չեմ կարողանում տրամադրեմ այդ պրոյեկտին, դրա համար ոնց որ պասիվացել ենք, բայց կփորձենք էլի գոնե ժամանակ առ ժամանակ շատ լավ թեմաներ կան, որ հերթի տակ սպասում են, որ ես մասին ինսայդ պետք է նկարենք, այդպես հուսամ մի քիչ ավելի շատ ժամանակ կլինի եւ կարողանամ տրամադրել։
Վահրամ ջան, ինձ թվում է մի քիչ այլի խոսես թեմայով, նոր անցնենք հարցերին, որտեղ այստեղ մեզ դիտարկում կար, որ Վահրամ ջան հիշեցնեմ ուղղակի, թե ինչու ենք հավաքվել, թեման համաճարակն է ու բիզնեսի դիրքավորումը շուկայում, այս տնտեսական շոկի պայմաններում, հարցերը մի քիչ շեղեցին թեմայից, նորից հետո հարցերին կանդրադառնանք, հարցեր շատ ունենք։ Հա, լավ, շնորհակալություն ուշելու համար։ Գլոբալ մի քանի, հա, կարևոր կետի մասնացի, որ շատ ներդրում պետք է անեք մարքեթինգի վաճառքների վրա, օրինակ բերեցի, որ մենք իրենց սպայում, օրինակ այդ ուղղությամբ աշխատում ենք, ներդրում ենք անում։ Մեր ասեմ, որ մենք օրինակ տրեյնինգային մարմնով ամբողջությամբ անցել ենք օնլայնին, ու երբ որ անցել ենք օնլայնին, այդ չի նշանակում, որ բանը պետք է թույլ տանք, որ վաճառքները թույլ լինեն, օրինակ ավելի ուժեղացնում ենք, դրա համար եւ վաճառող ենք վերցնում, եւ մարդատորդ ենք վերցնում, պատրաստում ենք դժվար ժամանակներին, իսկ դժվար ժամանակները պետք է պատրաստել զինվելով, ոչ թե հակառակը զինաթափ լինելով, էլի։ Այդ մեկ, երկրորդը, շատ լավ պահ է գտնել լավ կադրերի։ Ինչու, որովհետև շատերը աշխատանք կորցնում են, շատերը աշխատանքից դուրս են գալիս, շատ ընկերություններ սնկանում են, ու այս պահին լավ կադրեր գտնելու հարմար պահը նկատի ունեցեք ու այս պահը բաց չթողեք։ Այսինքն դրական կողմը նաև ճգնաժամի ազատ կադրերի բազանը, որը լինի, պետք է ուշադրություն դարձնեք ու հատկապես նորից եմ շեշտում, կենտրոնացեք վաճառքի մարքեթինգի վրա ձեր։ Գլոբալ sense մի հասկացություն կա Այնշտեյնի ասած, չի ասում է, խնդիրները չեն կարող լուծվել այն մակարդակում, ինչ մակարդակում, որ առաջացել են։ Այսինքն խնդիրներն առաջացել են ինչ-որ քայլերի պատճառով, դուք պետք է փոխեք ձեր level-ը, ինչ ավելի ուժեղանաք, ավելի update լինեք, թարմացնեք, որ կարողանաք խնդիրները լուծել։ Հետևաբար ինչ է պետք անել այս փուլում, շատ կտրուկ պետք է աշխատեք ինքնակրթության վրա, որպես բիզնեսի հիմնադիր։ Պետք է ձեռքերը քշտեք ու մտնեք ինքնակրթություն, դա կլինի հանդիպումներ, դա կլինի, չգիտեմ, մենթորներ գտնելով, դա կլինի գրքեր կարդալով, դա կլինի տրեյնինգներով, դա կլինի, չգիտեմ, կոնֆերանսներով, դա կլինի, չգիտեմ, Օքսֆորդի կուրսեր անվճար վերցնելով, եւ այլն, ինչ որ ուզում եք լինի։ Կարևոր պետք է թարմացնեք, ուժեղացնեք, ու քանի ազատ ժամանակ ունեք տանեք, դեռ երկար ժամանակ տանը կլինեք ոնց հասկանան, օգտագործեք այս մաքսիմում ուժեղ ու շատ օգտակար ինֆորմացիա ստանալու համար, որպեսզի մի level ավելի բարձր լինեք նախկին ամսվա ձեզանից, երկու level բարձր լինեք անցյալ տարվա ձեզանից, ու այդպես շարունակ։ Այդ դեպքում մենակ դուք կարող եք առավելություն ունենալ մրցակիցների նկատմամբ, այդ դեպքում մենակ դուք կարող եք հաղթեք մրցակիցներին ու դիմակայեք այս մոտակա սպասող ճգնաժամին։ Բացի կադրերից ինչը որ կա հարմար, որ այս բանի դրական է, որ պետք է նաև նկատել այդ դրականը։ Իդեպ այս բանը հետ կապված չէ, օրինակներ ես բերեցի։ Ես վստահ եմ, որ այս ոլորտում, որ տղաները մտել են հացամթերքի արտադրություն, չգիտեմ, քյուրտայի արտադրություն, բոլոր ընկերությունների մոտ վիճակը ծանր է, բայց այս տղաները կարողանում են ու կարողանալու են վաճառք ունենալ, ինչու, որովհետև իրենք օգտագործում են գիտելիքներ, որոնք շուկայում ուրիշներ չեն օգտագործում։ Այսինքն այդ հարմարեցին իրենց գիտելիքները, ստացան արդյունք, այդ շատ ամենակարևոր կետերից մեկն է։ Այդպես, մյուսը մոտակա շրջանում կարծում եմ, որ ավելի նաև արագ կազատվեն տարածքները, այսինքն հարմար տարածքներ, եթե խանութ, չգիտեմ, կամ ինչ-որ այլ գործի համար տարածք ման գալի, նկատի ունեցեք, որ մոտակա շրջանում տարածքները ազատվելու են, հարմար տարածքների հավանականությունը մեծանալու է, մեկ պլյուս տարածքների գինը էժանալու։ Հանկարծ այս փուլում չփորձեք անշարժ գույք գնել կամ չգիտեմ, ինչ-որ պայմանագրեր կնքեք երկարաժամկետ, որովհետև այս այդ շուկան ենթադրում որ կթուլանա, որովհետև մարդկանց վճարունակություն են ելել, տներ չեն գնելու արդեն, իսկ տների հարցում շինարարությունը շատ է լճացում ունելու, եւ այստեղ կնամփում եմ ես սպասում, ենթադրում։ Այդպես, ինչ պետք է ասեի բանի հետ կապված, ճգնաժամի հետ կապված։ Կարևոր է, գիտեք ինչ, բան չեմ, պանիկայի մեջ չեն գնել, որովհետև պանիկայի դեպքում մենք քայլեր ենք անում, որը որ էմոցիոնալ են եւ վատ հետևանքներ ունենում։ Ինչ ավելի հանգիստ է պետք նայել, օրինակ, բայց հասարակությունը պանիկան կարող է նույն գրումները, որ զանգվածային տրանսուպերմարկետներ այդ բանը չէ, զուգահեռ թղթերում վերեջկաները առնելու, այդ օրինակ մենք ոչ մի բանը մենք շարունակում ենք նույն մեր ընտանիքը նույն օրվա ռեժիմով շարունակում է օրվա առևտուրն անել, ոչ մի չի փոխվել մեր կյանքում։
Այդ շատ կարևոր է։ Կարելի է որովհետև սոված կմնայի որ գերեջկա բռնի։ Գերեջկա, ես էլ եմ գերեջկա արել, բայց սուրտն համար որ տանը չկար։ Այդքան բան։ Այսինքն այդ պետք է հաշվի առնել, պանիկա չպետք է ընկնել, գլոբալ, եթե պանիկայի արդյունքում ավելի շատ վնասներ Տրամփը, չէ, Ամերիկայի նախագահն է հայտարարություն արել, որ ասել է ապրիլի 14-ով ավարտում ենք մեր մոտ բոլորը անցնում են գործի, քանի որ տնտեսության պարալիզացիայից ավելի շատ մարդ կմահանա, քան թե բանից կորոնավիրուսից ու այդ իրոք այդպես է։ Մենք միշտ կոգնիտիվ բան, տեսք մարդիկ սուբյեկտիվ են։ Մենք բոլորը շատ սուբյեկտիվ ենք ու երբ որ կորոնավիրուսի մասին ինֆորմացիա տարածվում է, չէ, մահանան, չգիտեմ, 4000 մարդ է մահացել, բայց ասենք տարեկան որ մենք պեստիցիդները, թունաքիմիկատները միշտ ճգնաժամը որ շատ են, տարեկան մոտավորապես 40000 մարդ է դրանից մենակ մահանում։ Կամ չգիտեմ 300000 մարդ մահանում է գրիպից սովորական կամ էլ բան ինչից ծխելուց իշքան մարդեր մա ծխելուց ավելի թիվ 30 միլիոն չէ ծանրանում ճարպակալումից ընդհանրապես ավելի այս պատասխան ճարպակալումից ավելի մարդ կաշսավի շատ մարդ մահանում աշխարհում քան սովից պատկերացնում եք հիմա բայց ենթադրենք 30 միլիոն մարդ մահանում է ծխելուց չէ տարեկան Հայաստան եթե չեմ սխալվում 3500 մարդ թե 4000 մարդ է մահանում ծխելուց Նա պատերասեք տարեկան 4000 մարդ, այլ ոչ թե ծխելուց, այսինքն ծխելուց մահանալ ինչի մարդիկ միշտ բան են անում, որտեղ այսինքն չէ, մարդը ծխեց դմփետ բանի մահացավ, չէ, ծխելուց առաջացած հիվանդություններ, սրտանոթային հիվանդություններ, որոնց մեծ մասը ծխելուց առաջանում, ինքնաթ ինսուլտ։ Հիմա տարեկան 3-ից թե 4000 մարդ Հայաստանում մահանում է դրանից։ Բայց ծխելուց, բայց երբ որ ինքնաթիռ է ընկնում, չէ, մահանում են 200 հոգի, ավելի մեծ պանիկա է առաջանում, քան թե որ տարեկան 4000 հոգի մահանում է ծխելուց։ Համատեղ Կամ ավտովթարներից տարեկան մահանում է Հայաստանում 200-300 մարդ, աննորմալ թվեր են, էլի շատ մեծ, ավելի շատ մարդ, քան Ադրբեջանի հետ սահմանում, որ են մահանում, բայց պատկերացրեք մի հատ եթե ինքնաթիռ ընկնի, որտեղ մահանում են 200 հոգի, ահավոր պանիկա կսկսվի, բայց տարեկան 300 հոգի մեքենաների վթարից են մահանում։ Ուզում ասեմ, թե կոգնիտիվ շեղումներ ունեն բոլորս, այդ դրամասներ ասում, այսինքն իրենք իրականությունը շեղված են տեսնում եւ սուբյեկտիվ են տեսնում, իրը վերաբերում է վիրուսին։ Հիմա բոլորը վիրուսի մասն են խոսում, անկախ իզենց ընկնից պանիկայի մեջ, հետեւաբար չպետք է նայեք այդ վիրուսն ասում ընդհանրապես ոչ թիվի, ոչ մի բան։ Այստեղ կոմենտ կար, կորոնան լավ մարքեթինգ էին արել ուղղակի։ Հա, համաձայն եմ, կորոնան այդ նույն բանից ավելի թույլն է, բայց լավ մարքեթինգ ով ինչ էր, խոզի գրիպից։ Խոզի գրիպից օրինակ Հայաստանում 2009-ի նյութերին էին նայում, կար 9-ին էր 8-ին էր որ տարածվեց։ Կամ ուրեմն Հայաստանում մահացել է 40 մարդ մոտավորապես 40 թե 30 մարդ ու հիվանդացել է մոտ 1000-ը։ Պաշտոնական թվերով հիվանդացել է մոտ 1960 քանիսն է, մահացել է մոտ 30։ Բայց պանիկա չկար, մարդիկ հանդիստ իրենց գործն էին անում։ Ինչու, որտեղ կորոնայի մարտեցին ավելի ուժեղ է։ Հենց այդ փաստն է ստեղ հիմնական։ Մի քիչ հարցեր պատասխանենք։ Մի քիչ հարցեր պատասխանենք, նորից անցնենք, բիզնես մասն է հարցեր տվեք, այդպես ավելի կողմնաց։ Շատ կներեք, ասացեք, խնդրեմ, փոքր բիզնեսը կամ ինչպես ասացիք ինքնազբաղվածությունը, ըստ ձեզ այս ամենից հետո մոտավոր ինչ չափի վնասներ կտեսնեն։ Իհարկե հասկանում եմ, որ հստակ հնարավոր չէ ասել ամեն դեպքում, ըստ ձեզ ասեք։ Ընկերներ, տեսեք, sense ասեմ, ֆիքս չկա, եթե գլոբալ ասենք, հա գլոբալ շատ վնասներ կկրեն, գլոբալ։ Բայց շատ բան կախված է ձեզանից, այսինքն գիտակից մարդկանցից, այն մարդիկ, ովքեր որ ուզում են ինքնակրթվեն, փոխվեն, ինչ-որ բան անեն, այդ մարդկանց մոտ վնասները ավելի փոքր կամ չի լի, կամ հիմք կդառնա զարգանալու համար։ Ինչու, որտեղ մրցակիցները շարքից դուրս կթռնեն եւ այլն։ Այսինքն, տեսեք, ես օրինակ բերեց, չէ՞, մարդիկ եկել են, 0-ից բիզնեսը սկսել ու մոտեն ինչ արդյունք ասեմ, մարդիկ կան, որ հենց այս կուրսը երբ որ սկսում եք, այս ճգնաժամը որ սկսվեց։ Մարդիկ որ հրաժարվեցին դուրս եկանած, չէ, հիմա չենք անի բան գնանք ավելորդ տուն նստենք։ Մարդիկ որ հրաժարվեցին։ Հիմա բայց այս տղաները չհրաժարվեցին։ Այս եկած խումբը չհրաժարվեց հիմա։ Ու բոլորի մոտ կա արդյունք, գրեթե բոլորի մոտ կա արդյունք։ Հիմա ի՞նչն է տարբերությունը, չէ՞, միաժամանակ, ասենք շատ հետաքրքիր է որ բան Արտուրը Խաչատրյանը որ ածն էր գնացել բացել, բան Պետրի դիստանսը զարմացած նայել, ասել ինչ է սա, ասում ինչ գործում է, հաց արտում, ոնց հաց։ Այսօր ինչ հաց, ասում բիզնեսները փակվում ասա դուքից հաց։ Ասում ես ճան, ասում է հետաքրքիր բան վերեց Պետրի դիստի աշխատում էր, ասում մոտ 500 հոգի ածով սպե դրանց է ալկոհոլ արտադրել, ասում մարդիկ մենակ այդ են անում, ասում դուք ինչ հաց, ինչ մաս, զարմացել է։ Չէ, բայց մեկը արդյոք ուժեղ արդյունք կունենալու։
Քանի որ նախքան սկսելը արդեն 30-40 խանութ պայմանավորվում որ իր հացը վաճառելու նախքան սկսելը։ Վստահ եմ սկսելուց հետո կդարձնի 100-150 այդ խանութների թիվը։ Հիմա ու մրցակից մենեջերները բերել լավ արդյունք ունեն, այսինքն ունի այդ փոքր բիզնեսը, եթե ճիշտ աշխատի, եթե ճիշտ քայլեր տա, եթե ճիշտ ուղղությամբ ներդրումներ անի, եթե իր վրա ներդրում անի, ուրեմն այդ փոքր բիզնեսը վնաս չի կրի, բայց գլոբալ կարծում եմ որ հա վնասները շատ լուրջ կլինեն, շատ մեծ կլինեն մի 2 տարի հետևանքով։ Դրանով արդեն տեսնում եք, էլի արդյունքը համատարած շրջանառության վաճառքի անկում է։ Կխնդրեի խոսեք, թե ինչպես գտնել շահութաբեր բիզնես իդեա։ Շահութաբեր բիզնես իդեան ոնց է գտնում։ Նայում եք 4 բոլորը, տեսնում եք ինչ են մարդիկ առնում, ինչ են օգտագործում ու տեսնում եք, փորձում եք հասկանալ դրանից, որը կարող եք ձեր ոլորտում կիրառել, վերցնել։ Երբ որ ինչ-որ շուկա եք նայում, որտեղ որ կան շատ խաղացողներ, նշանակում է շուկա արժի մտնել։ Շենքն այնտեղ տեղ կա։ Եթե շուկա եք նայում, որտեղ կան 2-3 խոշոր խաղացող, ուրեմն այդտեղ կարող եք մտնել։ Մերսի։ Օրինակ, վարսավենոցներ, չէ՞։ Հաշվում եք շուկան, ինչքան է վարսավենոցների։ Ոնց եք հաշվում։ Հաշվում եք վարսավենոցների թիվը ինչքան է երկրում, հաշվում եք միջին չեքը ինչքան է վարսավենոցը, մոտավորապես շուկան եք պատկերացնում։ Երբ որ շուկան եք պատկերացնում, սկսում եք ուսումնասիրել մրցակիցների, ապագա մրցակիցներին, այսինքն ով ինչ է աշխատում, ոնց է, ինչ դերություններ կա, ինչ առավելություններ կա եւ այլն։ Ուսումնասիրում եք շուկայի ամենաուժեղ խաղացողները, այսինքն առաջին 5 ամենաուժեղ խաղացողները։ Մանրամասն ուսումնասիրում եք։ Հետո ինչ որ կա, ինչ որ անում են այդ առաջին 5 խոշորները, անում եք դուք որոշակի փոփոխություններով, ավելի լավացնելով, քանի որ դուք ուսումնասիրում եք, տեսնում եք ինչ կա, ինչ չկա, սկսում եք ավելի լավացնել։ Հետևաբար շահութաբեր շուկա գտնելու համար այդ կանոնները, բայց կա մի տարբերակ, շահութաբեր շուկան դուք պետք է սիրեք, այսինքն մտածեք, եթե դուք վարսավենոց բացեք, դուք այդ գործը սիրելու եք, թե չէ։ Թոնի Ռոբինսն էր ասում, չէ, դուք այդ գործը սիրեք, թե չէ, լավագույն տարբերակը այն է հասկանալու համար, օրինակ պատկերացրեք, դուք եթե վաղը մուսոր $1 միլիարդ ունեք այդ ոլորտում կներդնեք, թե չէ։ Եթե տեսնում եք, որ $1 միլիարդ չեք ներդնել այդ ոլորտում, ուրեմն այդ այն գործը չի, որը դուք պետք է զբաղվեք, գործը պետք է սիրեք ու տեսնեք պոտենցիալ։ Ահա, մոտավորապես Երևանի շուկան պատկերացրեք Հայաստանում։ Ուզում եք հասկանալ, Հայաստանից դուրս շուկա կա թե չկա։ Նայում եք ուսումնասիրում եք, մոտական որտեղ, մոտական Վրաստանն է, մոտական Ռուսաստանն է, որ մի քիչ սոցիալապես իրար մոտ եք, սոցիալական տեսանկյունից։ Այդպես ուսումնասիրում եք ու ըստ դրա գնում եք առաջ։ Միշտ մեծ նպատակներ եք ընտրել, մեծ, շատ կարևոր է, sense բան ասեմ, շատ կարևոր գաղտնիք, չաթերքներով գաղտնիք։ Երբ որ մեծ նպատակ եք դնում, կարողանում եք ուժեղ մարդկանց ներգրավել ձեր շուրջը։ Ուժեղ թիմ եք կարողանում հավաքել, երբ որ փոքր նպատակ դնում, չեք կարող ուժեղ նպատակ հավաքել, չեք կարող ուժեղ մարդկանց հավաքել ձեր շուրջ բոլորից, որ մեծ ուժեղ նպատակներ դրեք, որ կարողանաք մեծ ուժեղ թիմ ունենալ։ Վարամ ջան, այդտեղ մի հատ հումորային կոմենտ կա, վարսավենոցներ էլ չկա, էլ չեմ կարող հազարս կտրեմ ելնեք քեզ Վարամ ջան։ Վերցնում եք մի ջիլետ, մտնում եք բաղնիկ եւ ձեր երազանք իրականացնում եք, եթե ասում եք երնից ձեզ է։ Ուսով աղջիկ չէր, թե՞ չէ։ Մեր Վահեն էր Առաքելյան ակումբից։ Ինչպես լինել քաշալ վեբինար։ Վեբինարը թեմա։ Այդ վեբինարը, չէ, ինչպես քաշալ։ Հաջորդ հարցը Սկորոստի մասին են հարցնում, ինչ արժե եւ ինչ լեզվով է։ Սկորոստը ռուսերեն է, սկորոստը կոնցենտրատներ ռուսերենով են, բան է on-line հեռարձակում Մոսկվայից, աշխարհի 20 քաղաքներում 20 երկրներում հեռարձակվում, մոտ 280 քաղաքներում, Հայաստանում ոնց է մեծ մոտ է այդ ամեն ինչը հեռարձակվում, ինչ արժի $1000, 6 շաբաթ, մոտավորապես, բայց մենք բան ենք անում, մենք Հայաստանում մաչելի ենք ավելի տալիս, ես բայդրությամբ մոտ 280,000։ 6 շաբաթների այն մարդիկ մասնակցում են կոնցենտրատին, այսինքն կոնցենտրատ 3 օր է, որը նախաբանն է սկորոստի, այսինքն դուք երբեք պետք է լինեք, որ ավելի լավ պատկերացնեք սկորոստը։ Կոնցենտրատն ինչ է կանում։ Երազանքներ, նպատակներ եք դնում, հստակեցնում եք ձեր նպատակները, պատկերացնում եք հստակեցնում բիզնեսի մասին, օգտակար գործիքներ եք վերցնում բիզնեսի մասին եւ այլն, այսինքն նախաբանն է, որը որ ավելի լավ եք պատրաստվում սկորոստի։ Ու դրան լավ ձեր չեք ստանում հետո։ Այդպես, կոնցենտրատը $8000 արժի։
ներառած կարող եք ընկերոջ հրավիրել եւ նաեւ մեր եւ իմ խորհրդածությունները հրավիրել։ Եթե գրանցվում եք, Концентрат անցնելուց հետո պարտադիր 3 օր անցնում եք, հետո նաեւ խորհրդածության հնարավորություն կա, ինչ կարճ ժամանակով իրար հետ կզրուցենք 10-15 րոպե, 20 րոպե կզրուցենք իրար հետ, մոտավորապես կփորձեմ օգտակար լինել։ Ես ու Արսենը կփորձենք օգտակար լինել։ Այդ բանի թեմայով, սկորոսի թեմայով 6 շաբաթ է տևում, 6 շաբաթի ընթացքում ինչն է ունիկալությունը։ Մի օր դաս ենք անում ամբողջ օրը, օրինակ առավոտվա ժամը 10-ից մինչև գիշերվա ժամը 12-ը, 12-ը 1-ը դες մինչև մնում ենք, բոլոր մնում են, էլի, ինձ հավասար մնում են, մեծ մասը լավ ասած ասեմ, ընտանիքները չեն սպառնում իրենց մնում են, հետո մնացած օրը 4 շաբաթը հավաքում ենք իրար հասկանանք ու մոտ ինչ կա ոնց են անում, իսկ մնացած օրերը բան անում, պրոֆիլ ունեն կայքում ամեն օր տնային ենք ստանում, պետք է անեք այդ տնային ամեն օր ուղարկեք, այնտեղ ստուգում են, ձեզ պատասխանում, ուղարկում եք, ստուգում են, պատասխանում։ Եթե այդ տնայինն անեք, դու տարբերակ չունեք արդյունք չունենալու։ Եթե տնայիններն արեցիք, արդյունքը քեշ է, փող է, մեր մոտ ուրիշ արդյունք չի նշվում, էլի։ Եթե տնայիններն արեցիք ու վերջում արդյունք չա, գումար հետ են տալիս։ Այդ էլ երաշխիքն է, որ արդյունք կլինի, ասենք 70%-ի մոտ արդյունք է։ Այն մարդիկ ովքեր փորձում են արդյունք ունեն, գնանք առաջ։ Բան իրենք ուզում արտադրել մեր ֆերմայի կաթն է, այս պահին չեն տանում։ Ինչ խորհուրդներ կտաք հետագա իրացման համար, շուկան ինչպես սկսեմ ուսումնասիրել։ Սկսեք ուսումնասիրել, փորձեք ծանոթներ գտնել այդ ընկերություններում, գնացեք այդ ընկերություններ, մրցակիցներ, գնացեք ուղղակի իրենց չփվեք։ Տարբեր պատճառներ գտեք շփվելու համար, կարող եք պատճառ գտնել, որ բան եք, լրագրող եք, կարող եք պատճառ գտնել, որ այդ ոլորտում ուզում եք աշխատեք։ Ինչ պատճառ եք գտել, տղաները մի բանով գնաց մրցակիցների ուսումնասիրել են, չեմ հիշում ինչ էին ասել, բայց մենք այնպես լավ պատճառով գնաց մրցակիցներին լավ ուսումնասիրել են։ Ամենալավ տարբերակը իրենց մոտ գործի անցնել։ Գործի անցնելու տարբերակ կամ կարող եք գնալ, այդպես տարբեր ձևով ուսումնասիրեք, խոսեք, շատ խոսեք, բանի շուկան հիմնականում ասենց ասեմ երհագեցած է ու բան շատ ահավոր մրցակցային շուկա է, ու պետք է փորձեք ինչ-որ օրիգինալ բան ստանալ, դե հատկապես կաթով խնդիր է բանի շուկան, քանի որ ստեղ մենք օրենսդրական հարց ունենք, այսինքն ինչ է կատարվում, մարդիկ ավելի ձեռնտու է ներկրված փոշով արտադրել բաներ, քան թե տեղական կաթով, ինչի, քանի որ ներկրված փոշում կա ավելացած արժեքի հարկ, որը հետ է ստանում ընկերությունից, տեղական կաթում չկա, արդյունքում ներկրվող արտադրանքը, ներկրվող հումքով արտադրանք 20% ավելի մատչելի է ստացվում ու ավելի շահվետ է, քան թե տեղական կաթով անց, որ եթե ուզենաք հասարակ լորը չանավ դաշտում մրցակցել, միանշանակ կպարտվեք ներկրող կաթով արտադրողներին, ունեմ ընկերներ, ծանոթներ չունեն այդ ոլորտի աշխատող, մեր բանտաշրջությունից էլ կան խոշոր խաղացողներ այդ ոլորտից, դրա համար ցավերը ավելի լավ տիրապետում։ Հետևաբար, եթե արտադրում եք, փորձեք ինչ-որ բան ստանալ, որը չկա ուրիշների մոտ, այսինքն ինչ-որ նոր տեսակ ստանալ, լորը չանախ շուկա չմտնեք կարճ ասած, փորձեք փաթեթավորումը ինչ այլ տարբերակ անեք, քան թե շուկայում կա, աշխատեք պրոդուկտի վրա, ինչ տարբեր պրոդուկտ ունեցեք կարճ ասած։ Խոսում եմ վարկերի ներումից կամ արձակուրդից, եթե կառավարությունը այդպիսի քայլ անի, արդյոք ճգնաժամ չի ստեղծվի, քանի որ վարկերին արձակուրդ տալով վնասում են ավանդատուներին։ Ավանդատուները տասնյակ ընկերություններ են, ասենք 10, 20, 30 ընկերություններ բանկերն են, իրենք են վնասվելու, բայց չեն վնասվելու, ներումը չի որ տոկոսներ ներվում է, դա ուղղակի բան է, եթե 2 ամիս ներվում է, հետո հաջորդ 8 ամիսների վրա է աշխատում այդ 2 ամսվա տոկոսները, էլի, դրանից չեն ներվում, չեմ հավատում ու դա ճիշտ չէ, որ բան արվի, էլի, այսինքն ընդհանրապես ներվի, քանի որ վատ վարկերի մոդել կձևավորվի, որ հատուկ կարասես որ վարկեր վերցնեսման, վաղմիսորը բողոքես ինձ ներեն, տոկոսները ջրեն, էլի, այդպես շատ վատ մոդել կձևավորվի, չեմ կարծում, որ այդպես հիմարություն կարվի։ Նույնն է, ոնց որ արեց բաների հետ կապված, կարմիր կամերաների հետ կապված, չէ, բանը, արագացույցերի հետ կապված, մարդիկ են պարտաճանաչ վճարում են, իսկ մարդիկ կան անպարտաճանաչ հաղորդուղանվում են, բայց վերջում ունեն ստացված, որ անպարտաճանաչները խրախուսվեցին պետության կողմից, քանի որ իրենց անպարտաճանաչությունը ներվեց։ Այդ մեծ սխալ էր, սխալ մեսիջ էր դեպի անպարտաճանաչներ, որ դուք կարող եք թքածում ունենալ պետության կանոնների վրա ու արդյունքում ավելի շահավետ դիրքում հայտնվել, քան այն մարդիկ, ովքեր պահպանում պետության օրենքներն ու կանոնները։
մոտավորապես նույն ազդեցությունը կունենա, հետևաբար վստահ չեն անել այդպիսի քայլ, ուղղակի տոկոսներ կվերաբաշխեն այլ ամիսների վրա։ Կազմակերպությունների, համակարգիչների եւ ցանցերի սպասարկման բիզնեսը ինչպես կաշխատի հետճգնաժամային ժամանակներում։ Հագեցած ոլորտ է, ճիշտ ասած, ես անձամբ շատ կազմակերպություններ գիտեմ այդ ոլորտում աշխատող, հետևաբար, եթե հագեցած ոլորտ է, ինչքանով է կենսական ձեր ծառայությունը, այստեղ պետք է այստեղից սկսեք, ինչքանով կենսական, ասեք, հացը կենսական, ասեք, չգիտեմ, աղը կենսական, ինչ-որ բան կան, որ կենսական է, գրեչկան կենսական, զուգարանթուղթ կենսական նշանակություն է, Պարզվեց շատ, հացից շատ կենսական նշանակություն է, հետևաբար բանը, մի ընկեր ունենք, որը soft papyrus-ի Տիգրանը արտադրողն է, չէ, ասենց 300-400% վաճառքների աճում, այսօր շատ կենսական է։ Հիմա ինչքանով է համակարգիչների սպասարկումը կենսական ծառայություն։ Ինչքանով չեն կարող ձեզ անել։ Այ այդտեղ են հարցերը գալիս, էլի, եթե այդքան շատ կենսական չի ձեր ծառայությունը, այդքան կենսական նշանակությունը կարևոր չի, ինչքան որ ենթանք հաց ու զուգարանթուղթը, ուրեմն այստեղ խնդրեմ կունենանք։ Բայց ամեն դեպքում այդ ստանդարտ խորհուրդը միշտ վերաբերվում է բոլորին։ Եթե դուք անեք ինչ-որ քայլեր, որը չեն անում ձեր մրցակիցները, դուք կունենաք առավելություն։ Այդ ոլորտում Տանից աշխատողների հետ կապված հաստատ ցանցեր եւ այլն պետք կլինի, այնպես որ եթե այդ պրոդուկտը լինի, կարծում եմ, որ կարա աշխատի։ Չգիտեմ, ծանոթ չեմ, բայց ամեն դեպքում վիճակը մարդկանց տուն է ուղարկել, այսինքն ընկերություններին կարող առաջարկեք նենց բան, որ իրենց աշխատողների աշխատանքը համակարգվի, չգիտեմ, սերվերներին կպնեն, հաստատ լիք ընկերություններ սերվերներ չունեն, այդ խնդիրը կունենան։ Հնարավոր։ Թեմայից դուրս հարց, վեբինարներից մեկի ժամանակ Վահրամը 3 ռուս ձեռներեցների անուն ասաց, որ YouTube-յան ալիք ունեին։ Օսկար Խարտման, մյուսը Իգոր Ռիբակով, այն մյուսին մոռացել եմ։ Կխնդրեի նորից անդրադառնա, դե հայրից մենք ձեզ ենք հետևում։ Դե ուրիշ չկա ցավոք սրտի, որ ուրիշ էլ հետևեք բիզնես ոլորտի, ցավոք սրտի։ Բանը, մյուսը այս շաբաթին է խորհուրդ տամ հետևեք, այս շաբաթին կամ Like Center, համ այս շաբաթին համի անձնական ալիքում։ Հիմա որ վիդեոներ չի տեղադրում, շատ հետևորդներ ունեն 300-400 չունեմ քիչ վիդեոներ չի տեղադրում, բայց կտեղադրի անկարում, այն վիդեոները կարողանանք շատ ուժեղ է, այս շաբաթին նաև են հիմնական տրեյներն ով որ տալիս է այդ սկորոստի ու Концентрատի ժամանակ։ Այս շաբաթին հետևեք, ինքը նաև միլիոններ դոլարային է, մի քանի խոշոր բիզնեսներ ունի, խորհուրդ կտամ հետևեք տրանսֆորմատոր բլոգի, հատկապես տրանսֆորմատոր բլոգի հին հաղորդումները, ինքը բիզնեսմեն չի, բիզնեսմեն ներկան, բայց այդքան բիզնեսմեն չի, բայց իր հաղորդումները շատ հետաքրքիր են բիզնես թեմայով, նախկինում առավել ևս, առաջին մի 150 հաղորդումը երբ բիզնես թեմայով են, ասենք մի շնչով նայում եմ, ես մի 2-3 ամիս նայում եմ կպած, շատ հետաքրքիր է, տրանսֆորմատոր բլոգը խորհուրդ կտամ, ելով կար, որ խորհուրդ տամ, ում հետևում ես էլ։ Բայ, այն օրը ակումբում էին դրել ու այս թեմաների հետ։ Ռեբակովներ, հա, ռեբակովներ, հա։ Տենց երևի է դա հիմնականում, էլ երկու հատ էլ ավելացրեց, ստվում է այդքանը, բայց ելի մարդկանց հետևում ոչ մի չեմ հիշում։ Մյուս անգամ YouTube-ից բաներով կգաս պատրաստված։ Կներեք, չէ՞ մարքեթինգ գիրքը կա վաճառքում։ Չէ, չկա գիրքը, պետքա տպեք, թամբալություն ենք անում։ Պետքա վերատպենք։ Պետք է տպենք ժամանակներ։ Առաջից ոչ թամբալություն sense ասեմ, գրքից հետո ես աճել եմ։ Պետք է նաև փոփոխություններ մտցնեմ մեջը, այդ է թամբալություն անում, որ պետք է աշխատեմ 5 ձևով չեմ ուզում անում, փոփոխություններ մտցնելու ժամանակ չի։ Ակտիվ վաճառքի մեկ է սառը զանգերի հետ կապված թեմա, որտեղ կարդամ։ Ակտիվ վաճառք ու սառը զանգեր։ Երկու թեմավոր տրեյնինգ ունենք, մոտակա շարժաններում ունենք, բայց որտեղ կարդակ։ Սենց մի լավ մեխանիզմ ասեմ, միշտ աշխատող է, հիմա կարող եմ ինչ-որ գրականություն ասել, բայց սենց այս մեխանիզմը ավելի լավ է, տեսեք, եթե ինչ-որ ոլորտում ուզում եք դառնալ մասնակից, տեսական մակարդակով կողմ ինչ եք անում, վերցնում եք Google-ը, այնտեղ գրում եք 10 լավագույն գրքերը վաճառքների մասին կամ ակտիվ վաճառքների մասին, գրում եք ռուսերեն կամ անգլերեն ու արդյունքում ունենում եք 10 գիրք, 10-ից գոնե 7-ը իրոք լավագույն գրքերը կլինեն աշխարհի թեմայով, հետո սկսում եք հերթով 10-ը կարդալ, դե որ 10 կարդացիք գրում եք 20 լավագույն գրքերը ակտիվ վաճառքների մասին,
ու այն որը որ կարդացել եք արդեն ասում եք սկսում եք իմիջները կարդալ, կարդալ, լսել, չգիտեմ, արտադրել։ Ասեմ որ top 10-ի մեծ մասը հիմնական on-line լինում է, կամ լսել ձևով կամ բանով կարդալուց կամ էլ էժան շատ լավ։ Այդ մեկ։ Հետո դուրս եկեք եւ գրեք 10 լավագույն գրքերը սառնադիր մասին։ Ու սկսեք այդ ոլորտից մասել։ YouTube-ում էլ շատ նյութեր կան, նույնիսկ սառնազանգերի թեմայով կա, որ հենց սառնազանգեր են անում։ Մի քանի ժամ ու սառնազանգ են անում, այսինքն տեսնում եք թե ոնց են մերժումների հետ աշխատում, չգիտեմ, ինչ սկրիպտներ են օգտագործում։ Հա, կարող YouTube-ից էլ օգտվեք։ Հետաքրքիր հարց կա, արժե աչով ֆորմատով ձևաթղթեր պատրաստել այս շրջանում եւ ինչպես վաճառել։ Ինչի համար։ Ինձ թվում է այս ձևաթղթերի մասին է խոսքը։ Հա, սրանց էլի հայպի հետևից եք գնում, էլի, սենց չէ, մի երկար ժամանակ մտածեք, 5 օրվա բիզնես է, էլի, եթե նույնիսկ կարողանաք վաճառել, 5 օր եք վաճառել, էլի։ Այդ կպցնելու, սենց ձեզ չի վերաբերում, չնեղանաք, բայց սենց կպցնելու հոգեբանություն կա այդտեղ, էլի։ Մի երկար ժամանակ մտածեք։ Բիզնես մեծ շուկա լինի, որ կարող եք մեծացնել միլիոնանոց բիզնես սարքեք, միլիարդանոց բիզնես սարքեք, մեծ մտածեք։ Կարող եք միլիոն հասնեք այդ բիզնեսով, կարող եք միլիոնի հասնեք այդ բիզնես, դոլար մտածում։ Այ մտեք այդ դեպքում այդ բիզնես, որ տեղ լինի, որ գնաս հասնես միլիոնի։ Ինչ ինքնազբաղվածության ու կարճ սպեկուլյացիաներ չեն։ Հարցեր այնքան շատ են չեմ հասցնում։ Մի օր վեբինար եմ անելու, ուղղակի հարց պատասխանեմ։ Դենոն մի ժամ եք, անցել մի ժամից ստեղ ինչ է։ Ազատենք բոլորը ստանանք, չէ՞, ինչ բան կա, որքանի հոգի եք հետևում։ Այս պահին 85, հա։ Բանը եք, ընկերներ, մենք 100 անցանք, չէ՞։ Մի պահ 100 անցանք, բայց նախորդ անգամ 150 ենք եղել։ Եկեք սենց անենք, մի հատ, մի անգամ սենց արեցինք, լավ աշխատեց նախորդ անգամ։ Եկեք նրանց սենց կպնենք իրար հետ, YouTube-ի լինքը տարածենք երբ մարդկանց ում որ կարծում եք օգտակար կլինի, նաև ձեր էջով էլ տարածեք, եթե կարծում եք որ ձեր ընկերներին օգտակար կլինի, մենք կպնենք բոլորով իրար տարածենք, ասենք հասնենք 150-ի թե չէ, համ մենք լավ կզգանք մեզ որ շատ մարդ է դիտում, համ էլ ձեր ընկերները օգտակար ինֆորմացիային դոստուպ ունեն։ Այդպես մի հատ կպնենք սկսենք տարածել, ես շատ շնորհակալ կլինեմ ու շատ օգտակար կլինի ավելի։ Եվ մի ժամանակ այն մարդիկ ովքեր գրանցված չեն, պարտադիր գրանցվեք մեր ալիքին ու զանգակին սեղմենք ու նոթիֆիկեյշն ստանանք վիդեոներ տեղադրելուց։ Վարյամ ջան, արժե խանութի մեջ սուրճի ապարատ դնել, եթե ընդհանուր առևտուրի խանութի 60,000 դրամ է կազմում։ Չէ, երկերը, ինչ պետք է, եթե 60,000 դա որը 1000 դրամի սուրճ են ապարատը։ Որը 2000 դրամի է։ Հիմնական տրաֆիկի վրա պետք է կենտրոնանալ, սենց ասեմ, պետք է կենտրոնանալ քանի հոգանոց տրաֆիկը, քանի մարդ է տեղում ասնում, սուրճի ապարատների համար օրեկան գոնե 5000-ից ավել պետք է 5000 դրամից ավել պետք է մարդիկ սուրճ պատվիրեն, այսինքն այդ հաշվարկանը ո՞ւր է ասում, ասենք մի 30-40 մարդ է գալիս մոտավորապես, բայց 30-40 մարդ գալու համար պետք է տեսք տարբեր են, դե խանութում տրաֆիկի տարբեր է, բանում տարբեր է, էլի, օֆիսային տարբեր է, քանի որ օֆիսային բոլոր դուսն են գալիս ծխում են, մեծ սուրճ են խմում, բայց խանութում մտնում են, որով ավելի քիչ պատվիրեն, չեմ կարող ասել, բայց 60,000 դրամ փոքր թիվ է, ինձ թվում է իմաստ չունի սուրճի ապարատ դնել։ Ողջույն, իսկ ինչ կասեք զարդերի շուկայի մասին։ Զարդերի շուկան բավական ծանրաբեռնված է եւ բավական տխուր վիճակում է սպայում գտնվում։ Մեր ինորի զարդերը կաչել, որ մեր ընկերներ Վահեն եւ Մաշան։ Ինորին ամենահինն է զարդերի շուկայի խաղացողներից, որոշ մոդել կան, Սիամոսը պարտանել է մեր ընկերներից, Սիամոսերը Երևանում, Դարբայում բան կա, այդի զարդերի շուկան, դե այդպես շատ մարդիկ են զարդերի շուկայում, ասած ասեմ, հիմնականում ով որ շատ ջանք է թափում մարտեցինգային առումով, նա ունի արդյունք, բայց ընդհանուր բան չի, էլի, սենց աճել տեղ չի չկա, կարող ես 1-2 բուտիկ բացես տեղ ընդեղ ու վերջնական ծավալ տեղ չունես աճելու։ Բայց on-line զարդերի խանութների մասին կար մեր նարեկներ փորձել, այդտեղ ասում է շուկան ահագին on-line վաճառել։ Հա, դե on-line-ից տեղի չեմ, off-line-ից զուտ այդ մարդկանց հետ շատ եմ շփվել, պատկերացնում ինչ է, ասեք նույն Վարդանը Սիամոսի առել մարտեցինգային ջանքեր է թափում, որ կարողանում է աճը պահպանել, այդ աճը վերել, բայց անդեպքում մեզ չի որ շատ մեծ տեղ կա աճելու, այսինքն չես կարող 10 խանութ ունես Երևանում, էլի զարդերի։ 1-2 մաքսիմում 3 լավ ամենաշատ է, ուզում ասեմ, դենց աճելու տեղ շատ չի։ Եթե մտածում եք 1-2 բուտիկ ունենաք վաղումի օրը, բավական ծանր աշխատանքով, ջանքով կարող եք փորձել։
Ուրիշ հարց։ Շատ այն։ Դե ազատ է, մարդիկ դեռ շփվում են, էլի։ Ես մի քիչ կարծիք ասեք, էլի, օգտակար է, օգտակար չի, ինչ լավ զգանք։ Տարածեցիք վիդեոն, ընկերներ, ինչ վիճակ է, նայեք։ 83։ Ինչքան 83 չի տարածել, երևի 84։ Երևի ես էլ դա 84։ Վարամ ջան, հետ կորոնավիրուսյան շրջանում ինչ վիճակում կլինի туриզմը ձեզ։ Туриզմը կվերականգնվի։ Туриզմի ոլորտներից է, որ արագ է վերականգնվում։ Քանի որ համաշխարհային տնտեսական ճգնաժամը լինելու են աղջան չի վերականգնվում, ինչ որ նախկինում էր, ինչ որ անցել տարեր, նույն Ռուսաստանում է ճգնաժամ չի, Ռուսները որ գալիս է վճարություններ կնի, արդեն եւ այլն։ Բայց քիչ կսկսեն Ռուսաստանից դուրս գալ։ Բայց գլոբալ туриզմի լավն ինչ է, որ туриզմը ասենք 6 միլիարդանոց 7 մի քանի մարդ ապրում աշխարհում, ասենք 6-7 միլիարդ չունեմ, 7 միլիարդանոց շուկա է туриզմը։ Հետևաբար, եթե 7 միլիարդից ենթարենք 4 միլիարդի մոտ գործերը լավ չեղավ, քանի որ իրենց մոտ եկամուտ կա, այնտեղ տակ 2 միլիարդ ունեն մեկ դուք, կամ 1 միլիարդ, բայց շատ կոպիտ ու պարզեցված եմ օրինակ ասում, այսինքն առելի մեծ շուկա է, դուք այդտեղ պետք է լրացուցիչ ջանքեր թափեք եւ կարող եք նոր լսարան գտնել։ Հայաստանը նման չէ, որ 3 միլիոնով շուկա է, 3 միլիոն չէ, կամ ավելի քիչ է կախված ոլորտից, չէ։ Բայց туриզմի շուկան անհամեմատ ավելի մեծ, այսինքն դե պարզա դուք պետք է արդեն փոխեք ձեր քաղաքականությունը, պետք է ավելի շատ ջանք թափեք, որ ունենաք ավելի մեծ արդյունք, բայց գլոբալ վերականգնվելու է туриզմի ոլորտը, որ արագ է վերականգնվում, բայց կարծում եմ սպասվող համաշխարհային տնտեսական ճգնաժամի կոնտեքստում սպատ կլինի, թուլանալ կլինի, այդ չի նշանակում, որ վատ է, դուք պետք է ավելի շատ ջանք թափեք իրենց Հայաստան հասցնելու համար։ Վայ էլի եմ ասում խերի մեջ լծվի այս ճգնաժամը, վերջապես լսում ենք ձեզ։ Բախ չի լսում։ Ուսում շատեր եմ խերի մեջ ճգնաժամը։ Туриզմի հետ կապված մի կարծիք էլ եմ ուզում ասել, որ վերջերս մեր օֆիսում էր քննարկվում, որ հիմա մարդիկ տանեն ու հետո դուրս գալուց հետո ուզելու են մի բան անեն, միտեղ գնան, ինչ-որ չգիտեմ, մարդկանց հետ շփվեն, այնպես որ այդ երևի կարող է նո արտաքինն է, մի քիչ հարուստները կարող են Իտալիայում գնալ։ Այնպես որ այդ կարծիքը հաշվի առեք, այսինքն մարդկանց այս երկար տանը մնալը հիմա որպես այտենց հետո օգտագործեք, որ մարդիկ դուրս գան, շփվեն, քայլեն, չգիտեմ, այդպիսի պրոդուկտներ մշակել։ Տալիս, արտագնա туриզմի մասին չի ասում, ասում եմ 6 միլիարդանոց շուկա է, ներգնայի մասն է ասում, արտագնայի դեպքում հա շուկան ավելի փոքր է ու կարծում եմ Հայաստանում բան, եթե ասածպես ինչ որ մարդկանց տոկոս կնու կուզենա դուրս գա, բայց մեծամասնությունը արդեն ի վիճակի չի դուրս գալու։ Շատերը։ Բարև ձեզ, արժի սունկ բազմացնել շամպինյոն։ Եվ սունկի շուկան ինչպիսին է, ուզում եմ շամպինյոն արտադրեմ։ Դե արդյունք։ Սունկի շուկան դա ամենևէ սպառվող, ամեն շաբաթ է սպառվող պրոդուկտ է, այսինքն մրգի բանջարեղենը բավական շատ վաճառվում է։ Դե մեր Հայաստանի ֆենոմեններից է միրգ բանջարեղենի խանութները, որ այդքան շատ են։ Ոչ Վրաստանում այդքան շատ կա, ոչ իրեն Ռուսաստանում այդքան շատ են։ Ու մրգի բանջարեղենը վաճառվում է, որ արեք, եթե ուրիշները վաճառում են, դուք վաճառեք։ Արեք, սկսեք, ժողովուրդ, չեք պատկերացնի, ինչքան բան է փոխվում, երբ որ սկսում եք ուղղակի անել, մտածել փոխել, անել։ Հասկանում եք, մարդը 5 տարի, 4-5 տարի մտածել է իշքի թուղթ արտադրի։ Բայց մի շաբաթվա մեջ սկսեց ու ունեցավ, ասենք 100,000 դրամ վաճառ, 50,000 դրամ եկավ։ Եթե չունենալ վաճառ, գոնե կիլոներ արժեշտել։ Հա, այսինքն չեք պատասխանում, ուղղակի պետք է անել։ Փարթի շոփ եմ ուզում բացել, ինչ խորհուրդներ կտրակ, ապրանքը որտեղից բերել, նոր բացված փարթի մոլ կա Արշակունյացի վրա, արժի այդտեղից, թե ավելի մատչելի տարբերակ կա։ Կներես փարթի շոփի հետ կապված երկու հարց ունենք տարբեր օգտատերից, այլ կարդամ միանգամից պատասխանի։ Փարթի շոփի մեջ ուզում եմ բոլոր տեսակի փարթիների ծառայությունները մի տեղում անել, այդ ոլորտ արժի մտնել, թե չէ։ Առաջինը ինչ խորհուրդ կտակ, ապրանքը որտեղից բերել եւ Արշակունյացի մոլում վերցնել տարածք թե չէ, եւ մյուսը բոլոր տեսակի ծառայությունները մի տեղում անել ու ընդհանրապես արժի ոլորտ մտնել, թե չէ։ Փարթի շոփ ինչ է, այսինքն բան խանութ, որտեղ հանդիսությունների հետ կապված է։ Ծնունդների բանի ինչ որ աքսեսուարներ են։ Գլխարկներ, նվերներ։ Եթե մարդի ծննդեր անում են, արժի։ Միանշանակ։
Party shop, բան որտեղ անեն, հա, եթե գնում եք շուկայի պլյուսները, որ օգտվում եք տեղական տրաֆիկից, բայց եթե ձեր, այսինքն պլյուս, եթե դուք առանձին ուրիշ տեղ վերցրեցիք, ուրեմն պետք է բան անեք, դուք ձեր տրաֆիկը ներգրավեք, դուք բերեք ձեր տրաֆիկը, մարդիկ պետք է ուժեղացնեք, օրինակ չունեմ, որ ասեք Տեյրանի վրա party shop կա, որ մարդիկ գան։ Խորհուրդ կտամ, սկսեք առանց ներդրումի եւ սկսեք առանց տարածք վարձել տալու, ոնց հարցը առաջանում, չէ՞։ Օրինակ գնում եք փեթալ կամ գնում եք սուրմալու, այդ party shop-ին համապատասխան ապրանքներից նոր մի ծանոթ տղա տեսա, նախին ժիժում են իրար աշխատը, հետաքրքիր բաներ այդ գործով է զբաղվում, 2-3 հատ տաղավարներ։ Գնում եք, նայում եք իր մոտ ինչ հարմար բաներ կա, նկարում եք, մի քանի բաներ գները ճշտում եք, նկարում եք այդ ամեն ինչը, սկսում եք Instagram։ Ավելացնում եք 20% կամ 30%, Instagram-ում սկսում եք վաճառել։ Instagram-ում համապատասխան մարդիկին կային քարեր եք անում, sense որ կա Facebook, կամ երկուսի հետ, Instagram կամ Facebook։ Սկսում եք աշխատեցնել, որ վաճառեք։ Հենց սկսեց վաճառվել, երկարին դուք սկսում եք ուժեղացնել։ Մի ամիս, երկու ամիս, ամեն օր post, ամեն օր ապրանք, առաքում, դուք ձեր ձեռքով առաքեք, գնացեք, վերցրեք, առաքեք։ Մի ամիս, երկու ամիս, 3 ամիս, բերեք հասցրեք նրան, որ ամսական 1 միլիոն, 2 միլիոն, 3 միլիոն շրջանառություն ունենաք։ Հենց հակասած այդ շրջանառության արխային վերցրեք խանութը։ Այդ նույն պրինցիպով մի աղջիկ կար ունենք լայսենսի դասերին եկավ, Elite, չէ՞։ Հա։ Just girl խանութը, Հյուսեն Պողոտայանի խանութը, բանում, այդ Տաշի ստրիտում։ Ուրեմն այդ աղջիկը մի քանի ամիս առաջ էր եկել Հայաստան, Ռուսաստանից, հայերեն խոսել չգիտի, Հայաստանում չունի ոչ ծանոթներ, ոչ ընկերներ, ոչ բարեկամներ, ուղղակի որոշել Հայաստանում ապրի։ Ու այդպես հայտնել լայքի դասերին, այդպես դասերին ընթացքում մեր մեխանիզմներ կա, որ սովորեցնում ենք ոնց նիշանվել։ Լայքի դասերին ոնց է հայտնվել, եկել է հարցազրույցի, որ լայք աշխատանքի ընդունվի, չի ընդունվել, բայց եկել է լայքի դասերին։ Եկել է դասերին։ Ու դասերին, այսինքն եկել է Մոսկվայից կարծեմ եկել է այստեղ Ռուսաստանից ոչ չգիտեմ որ քաղաքից։ Հիմա չգիտի ինչ անել, ոչ մի չի ճանաչում, լեզուն չգիտի եւ այլն։ Մեկ էլ գործը չընդունվեց, ասում լավ է գնանք դասերին ինչ պետք է փոխենք։ Դասերի ընթացքում իր նիշան անդրել, քանի որ տեխնոլոգիաներ կա ոնց նիշան անդրել, սովորեցնում են դրնում են հենց իր էջակում որ պետք է անդրես։ Նիշան անդրելը բաներ, ինչ է։ Կոսմետիկա անդրել, Instagram էջը բացել, գնացել ուրիշ ընկերություններից կոսմետիկան վերցրել է, իհոտ միշտ հանք սկսել է վաճառել Instagram-ում։ Վաճառել։ Ինչ որ շրջան վաճառել է 6 ամիս մոտավորապես, երբ որ շրջանառությունը հասել է 1-2 միլիոնի, ասել է լավ, հիմա խանութ վերցնեմ, մեկ այս տրաֆիկ ունեմ, արդեն կարող տրաֆիկ ստանում։ Գնացել Հյուսեն Պողոտայանի խանութը վերցրել։ Հիմա այդ խանութը մեծացնում էր Աբովյան փողոցի վրա 180 քառակուսի խանութը վերցրել, just girl brand-ն է, աղջիկները դիմանան, հիմա հենց Աբովյան փողոցի վրա մեծ խանութ է վերցրել, նույնպես հետացկվեց մի քիչ, բայց կվերցնեմ քանի ու շարունակի ստանալ։ Այդ նույն մեխանիզմը ձեր մոտ աշխատեց այդպես։ Ուրիշ։ Վարամ ջան, վայ, ինչ քեզ վերաբերող հարցեր։ Վարամ ջան, Արաբկիր համայնքում մենեջերի համար կասեք, ձեր բանաններից առնենք։ Արաբկիրի համայնքում մենեջեր։ Բանալ եկել ինձ անձնական գրեք, ասեմ, ցած չհայտարարել էլի համար։ Վահրամ Միրաքյան Facebook-ում, հա։ Հա, դե ես հիմա կարող չհայտարարել։ Վարամ ջան, խորհուրդ կտակ բանաններ մուծել։ Անպայման, ներմուծ այդ բանից իհարկե։ Բանանի գները նայում եք, ինչ է կատարում։ Գները նայեք ու համատեք ներմուծված տեղից որտեղից պետք է ներմուծեք այդ բادرի գները, հասկանաք, որ չարժի։ Ինչպես որ ցանկացած։ Ամեն դեպքում նայեք, ժողովուրդ ջան, կարող է բարեմը չուզում կոնկուրենտներ ունենա։ Ինչպես որ ցանկացած այդ ոլորտ, երբ որ երկար մոնոպոլիայից հետո բացվում է, բոլորի թվում է այստեղ շատ գրավիչ ոլորտ է, բոլորը իրար մտնում են այդ ոլորտը, ինչ է ստացվում, շուտով սահմանափակ է, որ այդքան Հայաստանում սպառում 3.5 կոնտեյներ բանան, երբ որ բոլորը իրար սկսում են լցվել ախորժակներով 32.5 գրավելու համար, տեղ չկա մեծարումներ, չի որ մարդիկ սկսեն ավելի շատ բան ունենալ, չէ՞։ Ինչ է լինում, սկսում են լճացումը կատարում, գները են գրվում, վերջից մի տարվա մեջ այդ պրոցեսն է գրվում, անդադ լճացում գնանքում։ Ոնց որ շահ ուտապել ոլորտ չի, արդեն 2 տարի մոտավորապես։
Merchandising-ից կխոսես Վարամ ջան։ Ինչ խոսեմ merchandising-ից։ 2-3 լավ։ Merchandising-ի բան կա։ Ամենակարևոր կանոնը այդ ոսկի եռանկյունին է merchandising-ում, այսինքն եթե ձեր խանութի տարածքն է, այսինքն հաճախորդը որ մտավ, պետք է նես դասավորը, որ եռանկյունի հանի։ Օրինակ, պետք է հենց մտավ, առաջին պետք է աչք գնա։ Միշտ պետք է աչք գնա, այդ մարդիկ տենց էս չունեմ աչք։ Եվ մենք աչք դինք երևի դրանից։ Աչք մասում պետք է լինեն fresh-եր, հենց ապրանքներ, որ մարդը մտնի լավ զգայի։ Այսինքն պետք է չլինի տնտեսական ապրանք պլաստմասի ոտավներ, հենց մտնի պետք է լինի։ Դրա համար սուպերմարկետում ի՞նչն է աչք մասը հիմնական, բանջարեղենը։ Մարդիկ մտնում են ու միանգամից բանը, չէ՞։ Թարմ բանջարեղենն են հանդիպում։ Պետք է բան լինի, այսինքն fresh-ը պետք է գնան ինտերնետ, հիմա մտնում ենք աճ, հետո պետք է ձախ գնանք ու վերադառնանք մուտք։ Ձախ գնալը ինչ է, վերջի մասում հացն են սովորաբար դնում, որ գնա բանը, հասնեն հացին ու վերադառնան։ Ոսկե եռանկյուն է կոչվում merchandising-ի կանոններում։ Այսինքն առաջինը պետք է բանանել այդ հաշվի ամենահայտնի կանոններից է։ Երկրորդը, օրինակ, եթե հագուստի մասն է խոսքը, այնտեղ հագուստում հետաքրքիր պրինցիպ կա, ինչքան շատ տեսականի եք ունենում քառակուսիմետրի վրա, այնքան քիչ վաճառքներ եք ունենում, քանի որ մարդկանց մոտ կախում է շատ տեսականից, իրենք որոշում գնում չկատարեն։ Դրա համար հագուստի շուկայում ոսկե կանոն կա, որ պետք է մի քառակուսիմետրի 1.5 տեսական լինի մոտավորապես։ Այսինքն մի քառակուսի տեսականը չլինի 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, այդքան տեսականից մարդկանց մոտ կախում է։ Եթե նկատել եք բրենդերի խանութներում, բանը մի տեսակ հագուստը կախած, հետո փոքր մյուս տեսակն, հետո մյուս տեսակն մարդիկ բարձրություն են սիրում։ Դա էլ երկրորդ կանոնն է, երկու լավ կանոն ասացի merchandising թեման։ Ես ասեմ մեր ալիքում այդ մասին։ Ես այնքան եմ ասացել, այս մարդիկ ինչ չեն սիրում, որ քեզ accent արի, ես ասում մեր ալիքում այդ մասին դասանից կա։ Վարամ ջան, ինչ տիպի բիզնես խորհուրդ կտաք սկսել այս պահին։ Ինչ տիպի բիզնես խորհուրդ կտաք սկսել այս պահին։ Ոնց որ այս հարցին պատասխանել էին, բայց ինձ ուղիղ չէին հարցրել։ Դե բիզնես, որը երկարաժամկետ է, բիզնես, որը հնարավորինս առաջնային անհրաժեշտության կարիքները լրացնում, բիզնես, որը տեսնում եք, որ դուք կարող եք մեծ շուկա ունենալ ու ապագայում ավելի մեծ հնարավորինս մեծ արդյունքներ ունենալ, այդտեղ որ բիզնես, որտեղ որ դուք տեսնում եք, որ կան մրցակիցներ ու կան մարզակիցներ, որոնք փող են աշխատում։ Այսինքն այդ ոլորտում արժե մտնել։ Սկորստի առաջի դասին հենց տնային աշխատանքի հետ էր ուսումնասիրելու ձևերն էր տալիս, որտեղ մտնես, պետք է նայեք, որ համաշխարհային շուկան այդ ոլորտի ինչ ծավալի է, ձեր շուկան ինչ ծավալի է, ինչքան կոնկուրենտներ ունեք ու ուտեղ մտնելուց ինչքան փող կաշխատեք։ Այսինքն եթե դուք մտնելու եք, չգիտեմ, ինչ-որ ծառայությունների ոլորտ, որը ձեզ կբերելու է ամսական 200,000 դրամ, կարող եք ծառայություններում աշխատեք, ավելի շատ փող աշխատեք։ Այդ համեմատությունները պետք է անեք, այս բանները էլի տնայինները։ Վարամ ջան, կարծում եմ բիզնես ինսայթները հանրագումարի բերելով կարելի է նոր գրքի նյութ հավաքել։ Մի քիչ էլ վիճակագրություն գումարվի նյութին շատ պահանջված գիրք կլինի։ Համաձայն եմ։ Ոչ մենի համար, ուրիշ մարդ էլ կարող են հանրագումարը բերել իր գրքը։ Որով համաձայն եմ, շատ շնորհակալություն։ Դա լավ բան է բիզնես ինսայթը։ Ես նայում հաճույք եմ ստանում, արխիվի, որ այդպես արխիվ ունեմ պահպանում եմ։ Շատ հաճելի է օգտակար գործեր, ափսոս ժամանակ չի լինում, ուսում կգտնեմ ժամանակ, որտեղ մենք այնպես գործարարների վրա եմ դուրս գալիս, որ ասենք շատ եմ ափսոսում, որ այդ մարդկանց չեն ճանաչում հասարակությունը, որ մեր միսիաներից մեկն էլ է, որ գործարարությունը դարձնել պոպուլյար, այսինքն պետք է բիզնես տար լինեն գործարարները, բիզնես տար, սուպերստար պետք է լինեն, այսինքն պետք է ճանաչեն, նմանվեն, գործեն, որտեղ գործարարները տնտեսությունը պահում, երկրների տնտեսությունները պահում, բայց մեր մոտ այդպես չի գործարարները մի քիչ կանխակալ են վերաբերվում, ելնելով խորհրդային շրջանի մոտեցումից, սպեկուլյանտ որպես դիտարկում են, հետո հետ խորհրդային շրջանում, երբ որ գործարարության փողեր աշխատում են նրանք, ովքեր իշխանությունների հետ կապ ունեն կիսաքրեական ինչ-որ կապերի միջոցով կոռուպցիա ճանապարհներով են գումար աշխատում, արդյունքում գործարարությունը ֆունդամենտալ վարկաբեկված է լայն զանգվածների մոտ Հայաստանում, բայց իրականում գործարարությունը դա չէ։ Գործարարությունը այն մարդը քրտնքով աշխատող մարդին, ովքեր ստեղծում են ինչ-որ արժեք են ստեղծում, բանկարայեցներ լավ ասում չի, ասում երբ որ դուք Ferrari-ով մարդ եք տեսնում, այդ նշանակում է Ferrari-ով մարդը լիքը լավ բան անում այլ մարդկանց համար։ Պետք է լավ բան ստեղծես, որ քեզանից գնեն։
կարող ես լավ արժեք ստեղծել, չէ՞ չեն ասում, ասում էր, եթե դուք Ferrari-ով մարդ եք ստեղծել, ուրեմն ինքը սուպեր արժեքներ է ստեղծում, որոնք մարդիկ պատրաստ են իրենց վերցնել, դուք հասկացաք, թե ինչ սուպեր արժեքներ է ստեղծում ու հետ ուղղությամբ նայեք, ոչ թե նայեք ասեք, Ferrari-ը քշում ես ու գողացես ու թալանես ու բաներ է, ինչու այդպես նայեք, նայեք այդպես, որ կարող եք շփում վերցնեք, սովորեք եւ կրկնօրինակեք։ Էլի հարցեր։ Վահրամ ջան, 1 ամսում բիզնես հիմնադրիր ու աշխատիր ամիսը 300,000 դրամից սկսած, կներեք խոսքը կոնկրետ բիզնեսի մասին է։ Այդ որ հայտարարել եք ես, ուրեմն այդ մեր բանի սկորոսի դասերի ժամանակ օֆերտ տալու, այսինքն առաջարկ տալու, որ մարդկանց հետաքրքրի, տարբերակներ էր ասում։ Ես օրինակ առաջարկել, այսինքն մեր սկորոսի առաջարկ, սկորոսի թեմայով առաջարկ եք մտածում, ու հենց այդպես դասի իրանց ասած կանոններով վաճառող տեքստ գրեցի, օֆերը վաճառող տեքստը մոտավորապես կարելի ասել, ես վաճառող տեքստ գրեցի, հենց այդ իրանց ասած սկզբունքները համապատասխան, ես տեսնեմ ոնց է աշխատում, ու շատ ուժեղ աշխատեց, տակոդակ չունեմ 200-300 կոմենտ եղավ, որոնք հետաքրքրված էին։ Հիմա կոնկրետ թեմայի չի վերաբերվում, ես արդեն ասեցի, սկորոս դասերն է վերաբերվում դա, որի ընթացքում առաջ շաբաթում որոշվում է նիշան, երկրորդ շաբաթում արդեն սկսվում են վաճառքները, երրորդ շաբաթում արդեն փող է սկսում խոսել, հիմնականում։ Ու օրինակները բերեցի, մարդիկ կան, որ առաջ շաբաթում որոշեցին իրենց ոլորտը, երրորդ շաբաթում արդեն սկսեցին վաճառքան, չէ, առաջ շաբաթում են որոշեցին սկսեցին վաճառքանը ու փող աշխատեցին արդեն առաջին շաբաթից։ Այդ 300,000 թիվը ես շատ պայմանական եմ ասել, ինչու եմ պայմանական ասել, որովհետև նույն Արտուրը Խաչատրյան, որի մասին սկզբում խոսեցի, երբ որ սկսի վաճառել իր հացը, հաստատ 300,000 դրամ չի աշխատել, հաստատ ավելի շատ է աշխատել։ Մեկ, երկրորդը, ասին Արտուրը դրվում է, որ օրեկան է աշխատում ու վստահ կհասնի դրան։ Բայց ես ինչ-որ մոտավոր թիվ եմ ասել 300,000 դրամ, հիմնական մարդկանց համար, որ ինչ-որ գրավիչ լինի։ Հետևաբար, չէ, կոնկրետ բիզնեսի մասին չի, այլ մեխանիզմի մասին է, որի մեջ դուք հայտնվելով, եթե ուղղակի անեք այն ինչ-որ ասվում է, գերազանցիկի պես անեք այն ինչ-որ ասվում է, չեք կարող արդյունք չունենալ։ Եթե հանկարծ արեցիք ամեն ինչ-որ ասվում է, արդյունք չունեցեք, գումարը հետ եք տալիս։ Այդ հետևաբար այդ սկորոսի մասն է խոսքը գնում, ես ուղղակի օֆեր եմ արել, ով որ այնտեղ պլյուսեր դրել տակ, ես իրենց ուղղակի եմ տրեյնինգը, ասել եմ Концентрատն եմ ուղղակի ճիշտ ասած, սկզբից այդ 3-օրյա ծրագիր, ասել եմ գրանցվեք այս 3-օրյային, հետո նորից դրա կգա սկորոս, որ համ զերծ ստանաք սկորոսի համար $1000 չտակ, համ նախապատրաստվեք սկորոսին։ Ընդհանուր հանրակումարը 37 հարց ունենք, որի մեծ մասին պատասխան։ Մեծ մասին պատասխան սուպեր, բայց էլի կան, հա։ Էլի կան թե բարձր։ Չէ, կան։ Հա։ 8:30 Համարյա 10-ից ավել կադա։ Վահրամ ջան, դուք են անտի-բանան նյութեր տարածող ֆեյք լրատվականներով չեք կարող բանանի պրոպագանդա անել։ Դե իրականում անցին միշտ ավելի լավ է տարածվում, քան պրոմ, քան կողմնակինը, ու անցին հատկապես լավ է տարածվում պանիկայի ժամանակաշրջանում, հենց որ այդ շրջանում արդեն ռեալ չէր պայքարել, մենք դե պարզ է ինչ-որ բաներ արեցինք, ես այդ շրջանում տարբեր լրատվամիջոցների հետ խոսեցի, իրենք նյութեր բաց թողեցին, չգիտեմ, Արմյուզը շաբաթօրյա մեկ եթերը բաց թողեց, չգիտեմ, բառներ, ոչմ տարբերակներով, կանալներով միջնորդեցի, որ ինֆորմացիա տարածվի, շատ լրատվամիջոցներ գրեցին, եւ 10-ից ավել լրատվամիջոցներ իմ խնդրելով կամ աշխատելով տարածեցին ինֆորմացիան, որ բնակ վստահ եմ իր ազդեցություն ունեցավ, հետո այդ նյութերը տեղադրում եք Facebook-ում, գովազդենք միացնում տարածում էր եւ այլն, այսինքն այդ ամեն ինչը իր ազդեցություն ունեցավ բնականաբար ու ինչ-որ թույլատրեց պանիկան ու վերջը կարելի ասել որ ավարտվեց նաեւ դրա արդյունքում, որ ավարտվեց պանիկա, բայց արել եք բնականաբար, կարող է ու արել եք։ Վահրամ ջան, այն որ ամենասկզբում հարց կար դուրս գալու հետ կապված, որ ինչպես անել, եթե թույլ չեն թույլ տալիս դուրս գալ, հարցը հենց տանից դուրս գալու հետ կապված էր։ Ուզում են ասել, քանի որ երկար կարող է ձգվել, ինչպես սկսել եւ ինչ բիզնես անել տանից։ Գիտես, դե դուրս գալը կարող է սարսափելի չի, մենք դուրս ենք գալիս։ Ինչ է եղել, ասենք պետք է համապատասխան օրենքին, համապատասխան կանոններով եթե ամեն ինչ ապահովվում, կարող է դուրս գալ։ 60 քանի տեսակի գործունեություն այս պահին թույլատրված է։ Մեծ բան հետաքրքիր բան ասեմ, որ մարդեցինքը թաղման բյուրոների կոդի տակ եկած է, որպես թաղման բյուրո արդեն։ Մի կետն էր, որպես ինքը չէր, ուղղակի գործունեությունը մի քանի բարձեցիք որ հետո բարձեցինք, որ հետո ցամոսին որ թաղման բյուրո չենք։ Այդպես գործունեություն թույլատրվեց, դա օնլայն ենք անում ամեն ինչ։ Ընկերներ, այս մի շաբաթ ծանցնելու է։ Կա կյանք ճգնաժամից հետո, կա կյանք կորոնավիրուսից հետո։
դու պատրաստվեք հաջորդ քուրերին ես, ասենք նշ որ առաջ մի շաբաթ ասում էր, բայց այդ վարչապետն են ասում։ Հա, Ավինյանը ասաց կորոնավիրուսից հետո կյանքը վարչապետը ոնց ասաց, բայց վստահ մի ասա։ Ես էլ ասում Ոստե, ասենք վարչապետ փոխարեն մարդկանց դուխտա պանիկա է եղել, ոստե վստահ մի ասա։ Հա, ես Ավինյանը ասացի կողմ։ Հիմա հետևաբար մի շաբաթվա կարճությամբ մի մտածեք։ Մի շաբաթից կամ մի ամսից կլինի դուրս գալու հնարավորություն։ Հիմա ես որ ասեմ ամենաիդեալական sense ասեմ, ինքներ, եթե հարազատ եղբայր ես ասել ինչ անեմ, ոնց անեմ, ես ասեմ արես կգա եկեք սկորս, կամ եկեք բիզնես ստարտի, կամ եկեք բան Концентрат։ Այսինքն եթե հարազատ եղբայր ես ասի, տենց կասեմ ու հանգիստ կասեմ, որտեղ գիտեմ որ լավ խորհուրդ է տալիս։ Այդ էլ որպես տարբերակներից մեկը դիտարկեք։ Ինչ հարց ունեք ուրիշ։ Ես չեմ հասցնում հարցերը գծեմ այս բան, որ ստարեց կարդամ։ Բարի երեկո, ես քիչ առաջ եմ միացել ձեզ եւ կուզենայի խոսեք ճգնաժամի օրերին եւ ճգնաժամից հետո բիզնեսի վիճակի մասին եւ ինչ է սպասում բանջարաբոստանային բիզնեսին ճգնաժամից հետո։ Ես բանջարաբոստանային բիզնեսին ամենից լավ արնելու, քանի որ առաջին ակնարկի մարդիկ միշտ բանջարաբոստանային պրոդուկտները օգտագործելու են, քանի որ եթե նաեւ մաչելի է մեկ, երկրորդը մնացած թեմայով հետո իդիոտ հետ կտակ սկզբից կնեք լիք հետաքրքիր բաներ խոսացել, որ չկրկնեմ։ Շատ շնորհակալություն որ հիմա մտածեք, շատ ուրախ եմ։ Ընկերներ, տարածեցիք թե չտարածեցիք, ով տարածեց։ Ոնց որ թե առաջ չգնացիք, հա, ով տարածեց, հələ խոստովան եք, ով տարածեց, թող պլյուս տնի ով տարածեց։ Մենք էլ ուրախանանք։ Շնորհակալություն հետաքրքիր վեբինարի համար եւ հարց այս վիճակից դուրս գալուց հետո պետք է արդյոք իջեցնել ծառայության արժեքը թե դա կբերի միայն կորցրած եկամուտին։ Ընկերներ, բանը ծառայության արժեքը իջեցնել միշտ պահեք որպես վերջին տարբերակ։ Ծառայության աշխարհի գնով չկրվել։ Գնով կրվել տանում է կործանում։ Կան ոլորտներ, որտեղ չես կարող գնով չկրվել, օրինակ մեր բանանի շուկան, դա ցավոք սրտի, ու դրա համար այս բոլոր խաղացողները ծանր վիճակում են։ Առանց բրենդ զան բանը օգտավոր մեծացած ապրանքներում գնով են կրվում ցավոք սրտի հիմնականում, բայց աշխատեք չհասցնեք բան դրա որ գնով կրվեք, թող ամենավերջի ամենավերջի տարբեր կրվեք ինչով կրվեք լրացիչ ծառայություններ տալով, ասենք եթե առաջ տարածեք 3 ծառայություն, ավելացրեք եւս մեկը նույն փաթեթի մեջ ընդհանրապես ավելացրեք, օրինակ One-way մաթեվոսը մեր էլի ակումբական One-way մաթեվոսը հիմնադիրը One-way տուրը ամենամեծ տուրիստական ակտիվություններից է Հայաստանի, ինչ էր անում, ասենք ասում էր Թիվլիս ես ուղղություն ունեմ, Թիվլիսի ամենաշահութաբեր ուղղություններից է, մարդիկ ինչ են անում, ուրիշ մարդիկ գալիս են Թիվլիս ու ուղղություն են դնում ավելի էժան գնով, քանի որ ուրիշ բան չի կարողանում հասնել մտածել իրենց ուղեղը։ Դրա համար գնի վրա են ներդրում, ամենապրիմիտիվ են ասում են եժու բանի, հա, ամենապրիմիտիվ բանն է գնով աշխատել։ Ինչ անում, ասում են դնեմ, գնալ այնտեղ խոսեցինք իրեն, առաջարկեցի դու ընթացքում միջև Թիվլիս հասնել 3 քաղաք ես մտնում, ավելացել 4 քաղաք։ Գինը բայ մեզ 4 քաղաք ավելացել, ու այդ քաղաք ավելացնից նենց արել որ շատ ծախս չանես միջև այդ քաղաքը հասնես, էլի մոտել։ Ու արդյունքում դու գրես իմ, չունեմ 50000 դրամով 4 քաղաք Վրաստանում, իրենք կգնեն 45000 դրամով 3 քաղաք։ Ու արդյունքում մարդիկ կընտրեն ավելի շատ քո տարբեր։ Դենց արեց ու շահեց։ Ոնց որ տարբեր ձեր ծառայությունը ուժեղացրեք, լավացրեք, ոչ թե մարտիցին ուժեղացրեք, ոչ թե գինը քչացրեք։ Մոտավորապես նույն ներդրումն արնելու ձեր համար էլի հիմնական։ Հաջորդ հարցը Իսկ ինչ բիզնեսն է այս պահին ակտուալ եւ աճելու հավանականությունը մեծ։ Այս հարցը պատասխանեց էլի, հա։ Մի չէ տվեք նայեք։ Ինչ կասեք հատապտուղների շուկայի մասին։ Շատ հետաքրքիր շուկա է հատապտուղների, ամենահետաքրքիրն է որ գները հիմնականում բարձր են, բանը չի ելակ մոշ մալինա հապալաս գործունեկ հապալասը Հայաստանում չի աճում կա բանը ինչ ճանապարհներ կա կարող եք արտադրել օրգանիկ կարող եք թանկ է բայց բերի հողերով լավ կաշխատի արբերի մեր ֆիրմն այդ բանը բիզնեսի սայդի արբերի մասին հենց մոշ մալներ աճեցնում եւ արտում ուրեմն եթե բերի հողեր ունեք շատ ասենք Դիլիջանի ջևանդած որ
լավ բերի ուղերին ու անձրևային խոնավ են եղան այդտեղ։ Աշխատեք օրգանիկի վրա, օրգանիկ ավելի թանկավաճառում։ Եթե բերի ուղեր չեն, ոնց որ եղվարտի ուղերը, մի աշխատեք օրգանիկի վրա, պեստիցիդներով բանով չափերի սահմաններում աշխատեք, որտեղ ուղեր թույլ է օրգանիկը քիչ բերկատվություն կտա։ Եվ վաճառքը ինչ տարբերակներ կան, վաճառքի տարբերակները շատ տարբեր են, կա տարբերակ ինքնաթիռով հասցնել, ու եթե օրգանիկ կանում ունենք ալուբերին ինքնաթիռով հասցնելը շատ մեծ պատրաստականությամբ, շատ մեծ արագությամբ սպառվում է այդտեղ, Ռուսաստանում, արաբական էմիրություններում, Քաթարում եւ այլն։ Ուրեմն երկրորդ տարբերակը դուք անորակ մասը կարող եք որպես խումբ տալ բան մուրաբա ջեմ արտադրողներին։ Երրորդ տարբերակ դուք կարող եք բանը խորը սառեցում կոչված գլուկոզի զանգվածով խորը սառեցումով անել եւ վաճառել ու պահպանել եւ արտահանել հետագա մեծ ամենահարմար տարբերակն է ինչ առումով որ գինիչն ինչ թարմին են ինչի ինչ առումով չելի կնի բայց ռիսկականությունը թույլանում է այսինքն լարսից կախված չեք լինի որ լարսը փակվի 3 օր կամ 5 օր եւ ձեր մոշմարը փչանը մեքենայի մեջ դրա համար խորը սառեցված վիճակում հիմա տեսեք սուպերմարկետներում կան չէ խորը սառեցված տրված է ամեն ինչ դրա հետ կապված այդ տարբերակն է դա լավ շուկա է աշխատել այդ ֆիլմը նայեք հետաքրքիր սորտերի բաների մասին մենք այնտեղ խոսում ենք որը որ հենց տանքում ենք առաջ տարինում պետք է տալիս ոչնյալ բանն լեհական ինչ-որ սորտերի որոնք հենց տանքում ենք մի անգամից պետք է տալիս կանոնից Մենք էլ տնտի վաճառում ենք, երբ արբերն էլ տնտիները նաև վաճառում, անփուշ մոշեր եւ Ինչ քայլեր են պետք նոր սկսնակ տուրիստական գործակալության համար գոնե մինիմալ։ Ներքին ներգնա թե արտաքին։ Ներքին ներգնա թե արտաքին, այնպես։ Եթե արտալ գնայեք անում, մի արեք, ասենց ասեմ։ Եթե ներքին եք անում, մարտեցին գյուղությամբ աշխատեք, տեսեք ինչ են, ուսումնասիրեք մրցակիցներին, մանրամասն շատ 3 ամենաուժեղ խաղացողներին ուսումնասիրեք, խոսեցիք տարբեր սիստեմայով, տեսեք իրենք ինչ են անում, որ կարողանում են վաճառել, նույնիսկ դուք կարեք։ Ինչ մարտեցինգային հնարքներ են անում, ինչ տարբերակներ են դարձում, որ կարող են հաջողություն ունենալ։ Ուսումնասիրեք, գրեք հերթով այդ տարբերակները, հետո սկսեք այդ դուք անել։ Վերջը կամ բարդ չի։ Ամազոնի մասին մի երկու նախադասություն կասեք, որտեղ կարող եմ սովորել այդ կայքով աշխատել։ Ամազոնի մասին մեր մոտ վիդեոներ կան, այդ վիդեոները նայեք։ Այդ վիդեոների հեղինակները կարծեմ սովորեցնում են, չէ՞, եթե չեմ սխալվում։ Հա, երկու վիդեոյի։ Գրեք Amazon չոր մարտեցինգ հանդես բաներ։ Մեր ալիքի վեբինարներ բաժնում մոտ 100 վեբինար ունենք տարբեր թեմաներով։ 2 վիդեո, 2-3 վիդեո էլ Amazon-ի բանը ունենք, Amazon Firebase ունենք արտահանման էքսպերտիկ կենտրոնցնենք ծորելի ունենք։ Հա, բանը, իդեպ ընկերներից մեկը Գերմանիայում էս վերջերս խոսում էինք, այնտեղ այդ ոլորտի մասնագետ է։ Առաջարկում համատեղ տրեյնինգ կազմենք այդ առումով, եթե Գերմանիայից դասավանդի, ես էլ ասացի, շատ լավ, մեծ հաճույք որ դու տրեյնինգը կազմի, ես կկազմակերպեմ մարդկանց գրանցում։ Ոնց որ կարող ունենանք էլ դասեր։ Ամսական 500-ից 600,000 դրամ շրջանառության on-line բիզնես կա, շահութաբերությունը 40%, կենցաղային խոհանոցային ապրանքներ, արժե խանութ բացել թե ոչ։ Եթե տրաֆիկը դուք եք բերում շրջանառություն անում եք, հա, իհարկե արժի, որտեղ դուք եք տրաֆիկ, բայց այնտեղ որ դից տրաֆիկը ուղղորդեք ձեր մոտ։ Ուսուցեք մեծացնել։ Ամսական 300-400,000 500-ից 600,000 դրամ շրջանառության on-line բիզնես կա, որի շահութաբերությունը 40% է։ Կենցաղային խոհանոցային ապրանքներ, արժե խանութ բացել։ 500,000-ի խաղ 200,000 եթե on-line-ը, հա, մի քիչ տարածքը փողը շատացնելու է։ Տարածքը կշատացնի, բայց այդ դեպքում ինչ-որ բան պետք է տա ձեզ, էլի, այսինքն եթե շատացրեց, տարածքը փողը ծածկ շատացրեց, բայց գոնե ասենք կողքից անցնում է օրական 1000 հոգի, որից 1000-ից 100-ը կմտնի ձեր մոտ։ Ենթադրենք, այսինքն ձեր այդ 500,000 շրջանառությանը կավելանա եւս 500,000։ Այդ դեպքում արժի է սիգնալ, էլի։ Բայց նայեք, ասենք կգտնեք դες տարածք, որտեղ որ կլինի տարբերակը։ Ցանցային մարքեթինգ, ինկրուիզի մասին լսել եք։ Չէ, չեմ լսել։ Ցանցային մարքեթինգ բյուջեը շատ կան ֆինանսական, զուշ եղեք, մի մտեք, մի շփվեք, մի առնչվեք, իրանք կրոնական կազմակերպությունների նման ուժեղ սկրիպտեր ունեն, այսինքն, չգիտեմ, եթե կրոնական կազմակերպության ներկայացուցիչ փորձեք համոզեք, որ իրանք աստվածը այդքան էլ աստված չի, չեք կարող, չէ՞, անդադ իրանք հակահաստատներ կլինեն, ունի իրանք երես, իրանք շփվել իմաստ չունի։ Եթե շփվեք, հաստատ ես հակառակում կհամոզեն, քանի որ իրանք այդ տեքստերի ինչ պետք է ասեն, դրա վրա ինստիտուտներ են աշխատել, ահի երկար։
Հենց որ իմաստ չունի իրենց հետ շփվելը, ուղղակի մի շփվեք եւ մի օգտագործեք, բայց կան նաեւ ցանցային մարքեթինգի ոլորտներ, որ շատ նորմալ բիզնեսներ, նորմալ պրոյեկտներ, այսինքն բան չի ֆինանսական բուժ չի։ Ինֆոբերլի, կորիֆլեյ, այսինքն իրենց հետ կա պրոդուկտ ռեալ։ Փուճիկ չի ծախում։ Այստեղ կոմենտներ եղան, որ լավ գործ են կանում, օգտակար խորհուրդներ տվեցինք եւ շնորհակալ են հարցերին պատասխանելու համար, որպեսզի հատ-հատ չպատասխանեմ, չկարդամ։ Բայց ամենալավ բանը այսպես հատ-հատ չկարդամ, դու կարդալ լավ ես։ Շատ օգտակար խորհուրդներ լսեցինք, շնորհակալություն Վահրամ։ Բայց բան, այդ ասում կարդացիք։ Մենք իրեն որպես շնորհակալություն մեզ ինչ ենք անում, այս լույսան անվճար գործը անում ենք, գլխավոր ինչ խնդիրով, որ շնորհալու շատ մարդ տեսնի, դուք երբ որ ասում եք մեզ շնորհակալություն, տարածում եք ձելեջով, ընկերներին եք տարածում, մեսենջերով եք տարածում, մենք մեզ լավ անցնում ու լավ արդյունք է մեր համար, որ հնարավոր շատ մարդ այն։ Ես ունեմ շատ տխրում եմ, երբ որ նայում ինչ ախմախ դեգեներատ սերիալ նայում են 300,000 մարդ, ասենք մեր վիդեոները նայում են 1000 մարդ, դա շատ տխրում եմ։ Բայց դե միևնույն ժամանակ երևի տրամաբանական է, այսինքն տրամաբանական ցավոք սատի տրամաբանական է։ Դե ուսում 1000-ը 2000 կնային, 5000 կնային, 10000 կնային, 300,000 ոչ չունեմ, բայց ունեմ մի 10000 նայեն մեզ։ Վահրամ ջան, այս վերջերս եմ սկսել դες հետել, շատ լավն է կապրեք։ Շատ շնորհակալ եմ։ Փոխադարձ։ Ասենք հարցերին նոր։ Ինչ կասեք վարձույթով երեկոյան զգեստների եւ դրան զուգահեռ նույն սրահում մեյքափի եւ վերցահարդարման կետերով սրահի մասին։ Վարձույթով երեկոյան զգեստ վերջի անգամ երբես վերցրել։ Ահա։ Մեյքափ կամ երեք վերջանքների համար կամ վարձահարդարում վերջանքամ։ Իրեքից էլ չեմ օգտվել երբ պետք է, ինչ հետաքրքիր բան ասի։ Բայց կապ չունի իրեքից ով չեմ օգտվել։ Դե նույնն է խորհուրդը։ Նայեցի մրցակցները ինչ են անում, ոնց են անում։ Երեք իրար չեմ հանդիպել ճիշտ ասած։ Հերթով սկսեք գել։ Կարելի է փորձել, չեմ կարող ասել։ Սովորաբար երբ որ բորշ է լինում, չի աշխատում։ Այսինքն, երբ որ նեվուղղությունն է լինում, ավելի լավ աշխատում, քան ասած խառը իրար լցրած էլի։ Այսինքն ամեն ինչ չի կարող նույն ռեստորանում կամ ֆաստ ֆուդը լինի, կամ երեկոյան ուտելիքը։ Վահրամ ջան, կոմենտեցին, որ ձայնը կորավ։ Հիմա կա։ 1 2 Մեր մոտ շատ լավ կա։ Կարող ձեր մոտ անջատվեց։ Հա։ Հա, չէ, մեր մոտ կա, լավ։ Ձեր մոտ նայեք ինչ-որ համակարգչի հետ խփեք բան։ Հա, այսինքն երբ որ ռեստորան է բացվում, որտեղ կա, ասենք, խաշ, կա վրացական խոհանոց, կա երեկոյան ուտելիքներ, բաներ, դեռ կա կենթանի երաժշտություն, կա ֆաստ ֆուդ, կա համբուրգեր, կա չգիտեմ պերոջկի, բան, այդ ռեստորանը չի աշխատելու։ Բայց երբ որ ռեստորանը բացվում է ֆաստ ֆուդ է, կամ ռեստորանը բացվում է steak է, steak house, կամ ռեստորանը բացվում խորված քյաբաբ, չէ՞, մենք աշխատում ենք։ Այսինքն հնարավոր է այդ մեխանիզմը աշխատի նաև ձեր դեպքում, եւ երբ որ դուք ձեր մոտ տարբեր ծառայություններ դնեք, չաշխատի։ Հնարավոր է։ Բայց մյուս կողմից կախված է մատուցումից, ոնց կմատուցեք, ոնց կներկայացնեք եւ այլն, այսօր մի քիչ բարդ բան եք ասում։ Հնարավոր է նոր հաղորդում սկսեք, օրինակ վերցնեք ինչ-որ չափով գումար ու 0-ից հիմնեք բիզնես, ամեն ինչը նկարահանելով reality show-ի նման։ Դիտեք, փա ուզում եք, ասենք Էտիդիան դիտեք, երևի 4 տարի առաջ կար Էտիդիան, հարուտ հետ ենք քննարկել Էտիդիան մնացականյան, յուղատնտեսության ոլորտում ենք դες բան ուզում անել, այլանդակ շատ ռեսուրսատար է, չեք պատկերացնում, նույնիսկ Business Insider-ը մեր մոտ ոնց որ գործընկերային են կանում պարատիվի հետ, բայց ամեն մի հաղորդման ծախսը մոտ արդեն 500,000-ի սահմաններում է գալիս էլի, պատկերացրեք, այսինքն 300-ից 500,000 դրամներով, 3-4 կամերաներով, բան, սվուկավիկով եւ այլն, լավ ծանրաբեռնված անում։ Հիմա եթե մոտավորապես նման անեք, ահագին ծախսատար է պրոյեկտ անելու։ Մենք Էտիդիան վաղուց ունենք, տարբեր ընկերություններին առաջարկել ենք, տարբեր հեռուստաընկերություններին ենք առաջարկել, մենք ուզում ենք անել որոշ հեռուստաընկերությունների հետ։ Այս վերջերս էլ խոսել ենք բանի հետ, էկոնոմիկայի նախարարի հետ, փոխնախարարի հետ ենք խոսալու ճիշտ, իրենց էլ ենք առաջարկել, եկներ ասած որ վարչապետները մեզ առաջարկել որ դες բաների, նույնիսկ խնդիրը դրել մի ամսից ցավոք ունենք հեռուստատեսության, ես շատ ուրախացա, բայց ոչ մի բան չստացվեց։ Հենց որ հուսով եմ ապագայում դա ստացվի։ Իդեան ունենք, ժամանակ ու ռեսուրսներ չունենք, եթե ինչ-որ մեկը որ պլանավոր է տանի, մենք կմիանանք եւ կօգնենք կմասնակցենք ինչով կարողանանք։ Բարև ձեզ։ Գաք մեր դասերի բան կանենք, կտեսնենք real time ոնց է մարդիկ հետ անում։ Կարելի ասել։ Ոնց որ ես այսօր ասում եմ մեր վիդեոներն եք, դու ասում ես եք դասի։
Բարև ձեզ։ Ավտոտեղ սպասարկման պահեստամասերի վաճառք վերանորոգում գործունեությունը ինչքանով կտուժի ճգնաժամից եւ ինչ քայլեր անել ավելի հեշտ դուրս գալ բարդ իրավիճակից։ Ձեր այն ոլորտներից է, որ աճող շուկա է մեջտական, այսինքն աճող շուկան որն է, որ հավելանում է, բանան աճող շուկա չի, որտեղ մարդիկ չեն սկսում ավելի շատ բան ուտել։ Այս մեքենա պահեստամասերի բան աճող շուկա է, կամ մեքենաները գնալով ավելանում երկրում։ Ու այս վերջին տարում ահռելի մեծ են աճել։ Իսկ թվում է ձեր գործերը շարունակի լավ բանալ, քանի որ այդ շուկայում միշտ կա դեֆիցիտ։ Այսինքն միշտ ծեղ սպասարկման կետերը բան ավելի քիչ են, քան թե մեքենաները, որոնք ծեղ սպասարկման կարող են, հատկապես լավ կետերը։ Այդ ոլորտում կա տոտալ ահավոր սպասարկում, սարսափելի սպասարկում կա, ու ձեր մոտ եթե սպասարկումը լավ լինի, մոտեցումը լավ լինի, մասնակիցները լավ լինեն, դուք քննի չեք ունենալու։ Իսկ թվում է այդ ոլորտում կամ շատ քիչ կտուժեն, կամ չեք տուժի այդ ոլորտը։ Կամ բակուր օրինակ գնա իրենց մոտ իրենց մասն ստատուս գնի։ Վահրամ ջան, ոնց ներգրավենք ոլորտի լավ մասնագետներին, ինչպես չափենք թիմակիցների արդյունավետությունը, երբ հասկանալ, որ պետք է փոխարինել, մի տեսակ կապվում եմ հետները չեմ կարողանում աշխատանքից հանել։ Գրել է մեր շատ բարի Հայկ Մանուկյանը։ Հայկ Մանուկյանը ո՞ր։ Մարի կլինիկի, այն ատամնաբուժարանի մեջ։ Այ Հայկ Մանուկյանը որ կա այս սկորսին որ քեզ ասացի իմանալ ոնց անես։ Վերջը։ Այս բան վեբինարից հետո զանգելու եմ գաց մեր սկորսին։ Եղբայր, նշանակ մեզ տնօրեն, ասում ես ես չեմ զբաղվում այդ հարցերով, տնօրեն հանում։ Ինչ։ Որ HR, չէ HR։ Լիլիթն HR-ն ու լիքը հարցեր շատ հեշտ կարգավորվել են։ Ես չգիտեի ուղղակի, որ ինքը տենց որոշում է կայացրել։ Լավ բան է HR-ը։ Ընդունի HR-ը ինքը թող այդ հարցերը, որ կարդ ներքին մտնորդի հարցերն ամեն ինչ ինքը կարգավորի։ Եթե բանն է, բայց իզուտ պետք է բիզնեսը ու անձնականը տարբերակել, եթե անձնական կարող շարունակել մարդու չփել, բայց բիզնեսում չառաջվես իրեն հետ, կամ չես շփվի, պետք է նկատի ունես, որ այդպես է, դու կուրս պետք է ունենաս։ Այդ է հիմա կյանքը։ Այդպես, հենց որ քիչ ուրիշների վրա, ուրիշ ինչ հարց կար, ուրիշ բան կար, ստեղ ուրիշ հարցեր կար։ Ինչպես ներգրավենք ոլորտի։ Ինչպես լավ մասնակիցներ։ Ինչպես չափենք արդյունավետությունը։ Այդ sense բանը սա մի քիչ արդեն ոնց որ ծանրաբեռնում ես։ Իրար հանդիպենք մյուս հանդիպանը կպատմեմ, ինչպես ներգրավել լավ մասնակիցներին։ Հայկ ջան, պետք է մեծ իդեաներ դրանց, լավ մասնակիցները գալիս մեծ իդեաների հետևից, մեծ քաղաքականների հետևից։ Եթե դու ասես ես հերթական բանն եմ, ատամնաբուժարան եմ եւ այլն, կամ հերթական ամենալավ ատամնաբուժարան եմ Երևանի, դու չես կարող լավ մասնակիցների ներգրավել, օրինակ բերեմ ասենք։ Բանը ոնց է, ջոբսը ոնց է Pepsi տնօրեն բերի մոտ, չէ՞, ասել է ուզում ես աշխարհը փոխես, թե ուզում ես գազերով կծախես ամբողջ կյանքը։ Pepsi տնօրենն ասել, թե գազերով կծախես։ Կամ բանը Tesla-ի իրեն մասը Tesla-ի հիմնադրի ոնց է կարողացել բանը, Mazda-ի, Tesla չկա, պուճուր ստարտափ է, պուճուր։ Ասեք չգիտեմ, $20 միլիոն ստարտափ է։ Իսկ Mazda-ն ասեք չգիտեմ, միլիարդանոց ընկերություն է, միլիարդների հասնող։ Միլիարդանոց ընկերությունից կարողացել է պուճուր ստարտափի վրա գլխավոր դիզայները բերի, Mazda-ի գլխավոր դիզայները բերել է Tesla։ Ինչի հաշվին, ասել է եղբայր, պայթեցնելու ենք աշխարհը։ Դու հերթական լավ մեքենա ես անելու Mazda-ին, բայց գաս Tesla անելու ես ունիկալ մեքենա, որ աշխարհում առաջինն ունենա, աշխարհում ունիկալն ու եւ այլն։ Լավ իդեա է, խոշոր իդեա է, խոշոր իդեաները կարողացել է ուժեղ թիմ հավաքել։ Դա է կարևոր։ Չոր մարքեթինգի գիրք որտեղից գտնեմ, գիտեմ, որ չկա վաճառքի, գիտեք բարի մարդ, ով կտակ կոպիկանեմ։ Facebook գրեք։ Ընկերներս մեկ ունենամ։ Գրադարաններում կա, հանրային գրադարան, տարբեր համալսարանի գրադարան, տվել են, փորձեք գրադարանից վերց, Իսահակյանի գրադարան, որոշ տեղեր տվեն։ Փորձեք վերցնել։ Գեղեցկության սրահների հետ կապված երկու հարց ունենք, ողջույն, ինչ կասեք գեղեցկության սրահների մասին եւ ինչ կասեք հատուկ սեմինար ունեք գեղեցկության սրահի մասին։ Հատուկ սեմինար չունենք, երբ թե որոշն որ չեն կարող, վեբինար արենք, արեք երեք, մեզ տեսանը արեք, ինչ-որ մեկին հեռով է։ Չի եղել երբ մեր շոկը։ Մեծ շուկա է, աշխատող շուկա է, մտեք, արեք, ուսումնասիրեք մրցակիցներին ու մտեք այդ ոլորտ։ Այսօր ինձ են կոմպլիմենտներ մի միջակայք։ Այստեղ գրել եմ, որ հատուկ շնորհակալություն հայտնես քեզ օգնող մեր համբերատար ջերմ ու սիրուն աղջկան։ Շնորհակալություն ես։ Հայտնում եմ, հատուկ շնորհակալություն։ Մեծ շուկա է, 73 ժողովուրդ ինչ աճ տարածեցիք, ոնց է։ Վահրամ ջան, տպարանային բիզնեսի մասին մի երկու բառ կասես։ Ինչ ասեմ ժողովուրդ, ինչ է նշանակում մի երկու բառ։ Մեր տպարան ունեցող մեր տպարաններից մեկն է հարցը տվել։ Բոլորի գործերը լավ է։ Չէ՞ որ աշխատները գործերը լավ է, Արթուրենցը լավ է, չէ՞ որ ծանոթ բռնված է, ոչ մի։
Արտուրին երբ նայում ասում է ժամանակ չունեմ կամ ձեր դասերին վերասպրինտը չէ՞։ Այսինքն որ աշխատում լավ արդյունք ունի։ Այդ ոլորտը տենց է, որ աշխատես, հետաքրքիր որ շատ պրոդուկտներ կարաս տանես, ինչ ասես կարաս անես, սկսես բաժակներ տպելուց վերջացես մայկաներ։ Հետաքրքիր բան է, չգիտեմ ինչ տպարի մասն եք ասում, բայց այդտեղ շատ ասողի տպարը, ինչ ասես տպում, չէ՞։ Ինչ որ ասես կտպել, ուզես ճակատի տակ տպել, կարող է տպելու բանը դա։ Հիմա այդտենց եթե տեսական լարեցնեք ու կենտ լավ սպասարկման կորպորացիա սպասարկման վրա կենտրոնակ աշխատում։ Քեզ շատ անծանոթ ցենց հարց է տալիս, ինչ tripwire եւ upsell կառաջարկեք առողջարար սնունդ արտադրող կազմակերպության համար։ Շարունակ է Գասպարյան։ Մեր բանն է։ Ոնց է քո բիզնեսի համար քոսի հարցը տալիս։ Դե գիտես, իրար հետ աշխատում մենք բանն է, Արմենը մեր գործընկերն է Ֆինլանդիայից։ Ֆինլանդիան մեր ապագա բրենդերից է, որ ունենալու ենք առողջարար սնունդ է եւ բալանսավորված սնունդ տվող ընկերություն է։ Մենք միակ ընկերություն ենք դնելու, որը նաեւ fast food-ային ֆորմատով է տալու առողջարար եւ բալանսավորված սնունդ, այսինքն food court-երում կարող ես գնալ եւ առնել լոշիկներ, որտեղ ասենք շաուրմայի փոխարեն որ ուտում ես մազերը թափվում են, բան լինի, էլի։ Լինի ասենք խաշած հավի դոշ գազար եւ այլ այդպես շուտ բաներ ու համեղ կարևոր է։ Հիմա միակ ընկերությունն է, որ Հայաստանի լավագույն դիետոլոգներից մեկն է մեր հետ աշխատում, միակ դիետոլոգը, որ բարձր կրթություն է այդ ոլորտում ստացել Լիդիան Այվազյան, որը մի փոքր բարեկամ Արմենին Գասպարյանով որ գրում է, շատ փոքր։ Այդպես եւ դիետոլոգի ամեն ինչ մշակվում է դիետոլոգի Լիդիային կարող գտնեք Լիդիա Այվազյան Facebook-ում կարող գտնեք, ամեն ինչ մշակվում է դիետոլոգի կողմից եւ այդ սնունդը մենք սպաս տալու ենք եւ մորից եւ առաքում ենք անելու ու ասենք սպորտսմենների համար առանձին են մարդիկ ովքեր ուզում են իհարել իրենց համար, մարդիկ ուզում են գիրանալ իրենց համար, այն մարդիկ ովքեր որ երեխաների համար ինտերնետ սնունդ են ուզում որ բալանսավորված ճիշտ տարեթին համապատասխան սնունդ են երեխաների համապատասխան սնունդ են առաքելու մեծահասակներին համապատասխան սնունդ են առաքում չինեմ աշխատող մարդիկ ովքեր որ ուզում են աշխատեն ու իրենց ասենք արդյունավետությունը բարձր լինի իրենց համար համապատասխան եւ այլն այդպես հետաքրքիր ֆորմատներ հղի կանանց համար շուտով կունենանք Ֆինլանդիա, կարող Facebook-ում բանանեք, գտնեք, Facebook-ում Ֆինլանդիա ֆուդիտերի են, ֆուդիտերի Ֆինլանդիա, որ ֆուդիտերի նախկին անունն էր, հետո Backbone-ի հետ ռեբրենդինգ արեցին, Backbone բրենդինգի հետ փոխեցին Ֆինլանդիա, բայց ֆուդիտերի Facebook չի թողում ջնջեք, մեզ դրա համար մնացել է անունը, հա, Արմենի ասած Tripwire եւ upsell-ի եւ այլ տարբերակները lead magnet-ի հենց հիմա իրար հետ ենք աշխատում, այդ ուղղությամբ վրա ես մի քանի կետ գրել եմ, հիմա հերթը Արմենն է գրել, ոնց որ Արմենն գրի մի քիչին վրա։ Ինչքան ես կարողացա գրեցի, հենց որ մնացածը սպասում եմ քեզ։ Այդպես։ Հիշի որ ես միշտ լավ եմ եղել մնացած ժամանակը։ Ամսի 15-ից պլանավորում ենք բացենք, իրական շուտ պետք է մարտի 17-ին բացում տեղադրած, բայց դες հենց սպառներն ինչ բացում, Ռասիա մոլու ֆուդ կորտում տաղավար ենք ունենալու, պլյուս առաքում ենք անելու, պլանավորում ենք ամսի 15-ից առաքումը սկսենք, հետո դրանից հետո տեսնենք բացվել է ըստ բաների, ըստ երկրներով իր վիճակին, հենց որ այս իրավիճակում մենք իրեն բիզնես սկսելու ու վստահ լավ լինելու։ Երեք շատ հաջող վեբինար ա եղել Մինչ էջում ինչպես նիհարել առանց առողջանը վնասելու, չէ՞։ Հակառակն է Facebook-ի մեր էջով կարող եք Լիդիա Այվազյան վեբինարը։ $10,000 ներդրումով կարելի է մտնել շուկա ճգնաժամից հետո ոլորտը տեխնիկայի վաճառք։ Չգիտեմ ինչ ասած, այդքան մանրամասն չգիտեմ տեխնիկայի շուկայի հետ կապված, բայց չեմ կարող ասել։ Հետո տեսեք, $10,000 մտնել մի շատ հարաբերական է։ Կարող եք դուք 10,000-ից 5,000 ներդրում եք անում բանի վրա, վերանորոգման վրա։ Կամ կարող եք դուք գտնում եք մի գործընկերոջ դիստրիբյուտոր, ով որ $100,000 ձեր ապրանքի տալիս, ասում է բանալիք, եւ որ վաճառես նույն գումարներից դուր։ Այդ դեպքում կարելի է $1,000 սկսել։ Այսինքն դրանց մի քիչ հարաբերական է շատ ամեն ինչ, էլի։ Ու իմացեք, դիստրիբյուտորի փողը ամենամատչելի գործընկերոջ փողը ամենամատչելի փողն է, այսինքն ընկերությունները ոնց որ ապրանքից բերում, իրենց կարողանում ես կանխիկով չվերցնել, այլ վճարել վաճառքից հետո կամ վճարել ուշ, այդ դեպքում լավ կշարեք։ Ու կարող $10,000 սկսեք։ Այնպես մոտավորապես չեմ դիապետում թվերին թե ինչ թվերի մասնա խոսքը գնում։ Բացի լավ բրենդինգից ու սերվիսից, ուրիշ ինչ խորհուրդներ կտաք նվերների ինտերնետ խանութի համար։ Գովազդներում ավելի զգուշավոր թե ագրեսիվ ներդրումներով։ Գովազդներում այնպեսի ներդրում, որը որ աշխատում է։
Եթե աշխատում ագրեսիվ, ուրեմն ագրեսիվ, եթե զգուշավոր, զգուշավոր։ Ես միշտ կողմ եմ ագրեսիվն առնչում, ինչու՞ դա գլխացավանք է դառնում իմ համար հիմնականում, որտեղ ինչ-որ բաներ են վերցնում, որ տակից դուրս չեմ գալիս, բայց եթե ծանոթություն վերցնելով է մկանը տաճում։ Եթե ծանոթություն չվերցնես մկանը չի աճում, այս որ ես կողմ եմ ագրեսիվ։ Վերջի հարցն է, հա, այս պահին 7 րոպե ցինք 2 ժամ լրան այլ 2 ժամից վեբինար չենք ունեցել, չէ՞։ Ունեցել ենք Դավիթ Դավթյանի հետ ճագարների թեմայով։ Ճագարների թեմայով երկար կարելի է խոսել ու Անշարժ գույքի գործակալության համար ինչ կասես Վահրամ ջան։ Անշարժ գույքի գործակալության համար ընկերներ ասում, ես անձամբ որ անշարժ գույքի գործակալությունը չփել եմ։ Հիմնական խնդրեմը թքացում են քո վրա։ Այսինքն գնում ես ասում ես եղբայր տունա պետ, այդ բանը ասում է, ու գնաց մոռացավ։ 1-2 այս վերջում որ տալիս է գործակալության հետաքրքրվել եմ, 1-2 ընկերություն կա, որ ու ամնոժեղներն են իրանք, որոնք որ հետո հիշում են քեզ։ Գրում են իրանց մոտ, ու հետո զանգում են, այստեղ sense բանկ, այստեղ sense բանկ, այստեղ sense կա։ Եվ այլն բան։ Հիմնականում թքացում են քո վրա։ Հետո մոռանում։ 50 անգամ պետք է ընկնես իրարից, որ իրանց հետ ու տալիս կա։ Մանգանես շատ ընկերություններ են դիպլես վերջերս։ Այնց որ հետևողականությունը, պարտաճանաչությունը ամենակարևոր դիտես, բացի ձեր ասած որ ասցիք։ Ինձ էլ ինքնաշարժ տալիս պետք, եթե կապվեք իմ հետ Facebook-ով գրեք Վահրամ Միրաքյան, եթե տարբերակներ առաջարկեք, ես էլ կվերցնեմ, ինձ էլ հետաքրքիր, ինձ էլ ես եմ տալիս մականից։ Ամփոփենք հենց այդ ժամանակը դրանը, հա։ Դա ամփոփենք 5 րոպեում, եթե 5 րոպեում բանը կտա հարցեր կտա։ Ընկերներ, եթե գլոբալ ամփոփեմ, դուք փորձեք հնարավորություններ տեսնել խնդիրներում, ցանկացած իրավիճակում փորձեք հնարավորություն տեսնել, ինչու, որտեղ հասարակության մեծ մասը մեկախնդիրներ է տեսնում։ Հասարակության մեծ մասը ցավոք սերտ մեկախնդիրներ է, ժամանակ մի ծախսի խնդիրներ տեսնելու վրա, ժամանակ մի ծախսի ինֆորմացիոն պատոկի, ինֆորմացիոն ալիքի վրա։ Facebook-ով լավ չարի, չէ՞։ Ափսոս։ Բանը ժամանակ մի ծախսեք ինֆորմացիոն պատոկի վրա, ինֆորմացիոն պատոկը պղտորումը, մտքերը պղտորումը կենտրոնացում շեղում է ձեզ, հետևաբար կենտրոնացեք ձեր խնդիրների վրա, առանց լուրեր նայելու, առանց լուրերին հետևելու։ Նայեք հնարավորությունների վրա, գտեք հնարավորություններ, փորձեք տեսնել առավելությունները։ Մեկը մենք ապրելու ենք մեկ կյանք, ավելի լավ է տեսնել դրականը, քան թե բացական, ասում է, այս աշխարհում մեղունել, ճանճնել, ապրում են այս աշխարհում, բայց մեղուն տեսնում է ծաղիկները, իսկ ճանճը տեսնում է չի տեսնում ծաղիկները, ասենց չասեմ ինչ է տեսնում, հա, ճանճը, չէ, բայց նույն աշխարհում են երկուսն էլ ապրում, մեկը կասի ես ապրում եմ ծաղիկների մեջ, մյուսը կասի ես ապրում եմ, հա, ոչ ծաղիկների մեջ, այնց ծաղիկների մեջ չեմ ապրում, ասենց ասած, հա, հիմա հետևաբար մի եղեք ճանճ, եղեք մեղու, երկուսն էլ նույն մեր աշխարհում են, երկրորդը փորձեք տեսնել հնարավորությունները, որը կրկնվում են հնարավորություններ ռեալ կան սպայդրությամբ, ռեալ կան հնարավորություններ կան միշտ ու հնարավորություններ կլինեն միշտ։ Հետևաբար փորձեք տեսնել, գտնել, օգտվել։ Անընդհատ աշխատեք ձեր վրա, միակ տարբերակն է հիմա այս փոփոխական աշխարհում, ոչ ստաբիլ աշխարհում, հիմնական բանը որ կա, պետք է սովորել։ Սովորել։ Իսկ պետք է անդադ սովորել, անդադ թարմացնել, գիտելիքները թարմացնել, անդադ փոխել։ Դուք ամեն ամիս պետք է ավելի լավ ձեր տեսակը լինեք։ Ամեն ամիս ավելի թարմացված, ամեն ամիս ավելի ուժեղ, ամեն ամիս ավելի խելոք, ամեն ամիս ավելի առույգ, ավելի առողջ, ավելի ամրակազմ, ավելի մկաններով եւ այլն, այսինքն ամեն ամիս պետք է ավելի լավ լինեք, ավելի լավ ընկերներով գնացեք մտեք այն շրջապատը, որը ձեզ օգնում է, այն շրջապատը, որը ձեզ զարգացնում է, այն շրջապատը, որը ձեզ ուժեղացնում է, մտեք այդ շրջապատը, ազատվեք մտնած թթված եւ նեգատիվ ընկերներից ու կենտրոնացեք ամենակարևորը կենտրոնացեք հնարավորությունների վրա հիմա հնարավորություններ կլինեն ես մոտ արվես ասացի հիմա ամփոփեմ ինչ արվում որ հնարավորություն կնան լավ աշխատակիցներ գտնելու առումով եթե բիզնես եք քանի որ շատ բիզնեսներ փակվում են ու այդ աշխատակիցները գործ չեն հնարավորություններ կլինեն լավ տալասներ գտնելու տեսանկյունից հնարավորություն կլինեն լավ նշաններ գտնելու տեսանկյունից եւ այլն ու մտածեք մեծ ամենակարևորը մտածեք մեծ երբ որ բիզնես եք հիմնում մի մտածեք այդ բիզնեսը ինչ պետք է անեմ մի խանութ անեմ այստեղ վաճառեմ եւ այլն մտածեք 20 խանութի մասին մտածեք Հայաստանից դուրս գալու մասին մտածեք մեծի մասին մի կյանք է ապրում պետք է մեծ պրոյեկտներ անենք մեծ հետ թողենք մեզանից հետո այդ ամենաշարժ ամենակարևոր կետերից
Մեր բանի հետ կապված, եթե մոտակա շրջանում ուզում եք ինչ-որ բան սկսել, ասում եմ ամենալավ տարբերակը մեր մոտակա բուրսերին միանալ, մենք տարբեր ունենք, բիզնես ստարտ ունենք, ասենք ես եմ վարում, ունենք այդ Концентрատը, որը անում ենք բանահայ շաբուցին են վարում, լայք սենտերի հետ, գնացեք, այդտեղ գրանցվեք ու այդ 8000 դրամով 3 օր առավել մեծ քոնթենթ եք ստանալու, ձեր մոտ հեղափոխական փոփոխություններ լինելու։ Դրանից հետո սկորստն է գալիս, որ ավելի թանկ պրոդուկտ արդեն 280,000 դրամով եւ բայց այնտեղ էլ դուք գիտելիքներ եք ստանալու, որոնք որ շրջելուն եւ երաշխավորված մեծացնելու ձեր շահույթը, փորձը կա, օրինակներ կա, դուք ուղղակի պետք է հայտնվեք ու գերազանցիկ նման ամենին ինչ որ ներկայացվում է, ինչ որ ասվում է։ Եթե ամեն օր ամենին ինչ որ ասվում է, վերջում դուք չեք կարող արդյունք չունենալ, չեք կարող դրական արդյունք եւ չեք կարող վաճառքների աճ չունենալ, այդ ոնց որ բան է, ապացուցված արդեն ստաբիլ ապացուցված փորձ է, այնտեղ սկորստի ու կոնցենտրատի մասն էլ, հա որ գրանցվեց կոնցենտրատին այս անգամ, հիմա delete link-ը տեղադրել է, չէ՞, արդեն տեղադրեց, հա կարող եք գրանցվել, հետո նկարագրությունը լավացրել, որ հետո աուդիոյի մարդիկ այս վիդեոն այն կարողանան գրանցվել։ Կոնցենտրատում եթե գրանցվում եք 8000 դրամ արժի 3 օր 20 ժամ կոնտենտը, առաջ օրը 4 ժամ է տևում, 8-ից մինչև ժամը 12 գիշերը, 12-1-ը, մյուս օրին առավոտը 10-ից մինչև գիշերը 12-ը, ու բոլորը մասնակցում են, չէ 11-ից 12-ը կարծեմ գիշերվա, հա բոլորը մնում են մինչև վերջ, հիմնականում մնում են մինչև վերջ, որտեղ շատ օգտակար կոնտենտ է, ու որ ավարտեց այդ կուրսերը ստանում է նաև խորհրդատվություն ոնց որ իմ ընկերոջ գործընկերոջ կողմից Արսենի համատունը, որը նաև ներդրող է, մի քանի պրոյեկտներ ունի, այստեղ էլ ոնց որ խորհրդատվություն, որը որ եթե լսեք, ձեզ մոտ լավ փոփոխություններ կառաջացնի։ Ու պլյուս դրա 8000 դրամով հնարավորություն եք ունենում մոտակա օրի վճարելու դեպքում, ի առաջկա 3 օրը վճարելու դեպքում այդ 8000 դրամով հնարավորություն եք ունենում նաև ձեր ընկերոջը հրավիրել մասնակցի։ Այդքան բոնուսներ իրար հետ մենք վաղուց չենք ունեցել, հիմա ճգնաժամը, հիմա լրացուցիչ ջանք եք թափում, որ այդ ամեն ինչի մասնակցեք, եկել օգտվեք առաքից եւ մասնակցեք։ Ու ասում եմ, ես նախկինում իմ խորհրդատվություն բավական թանկ, մի քանի հազար դոլար արժեր, հիմա չեմ անում երբեք, բայց նախկինում այդ արելում ու այդքան են եղել շատ ընկերությունների հետ աշխատել ենք շատ մեծ ընկերությունների հետ։ Հիմա մենք ամեն ինչը անում ենք այսպես անվճար կարելի ասել, անվճար է ըստ էության։ Վահրամ ջան, մանկական զարգացման կենտրոնի մասին մի փոքր ունեցեք բացիկ մանկական զարգացման կենտրոն պարտադիր, ըստ մանկական զարգացման կենտրոնում պակաս շատ մեծ է, այսինքն բուժու երեխա, հիմա պակաս շատ մեծ կա, մեծ է այս ոլորտում, գլխավորը ինչն է մանկական զարգացման կենտրոնում, գլխավորը դուք պետք է ունենաք ճիշտ կոնտենտ, այսինքն այն ծրագրերը, որ ունեք, այդ ծրագրերը պետք է ճիշտ գրադիտ լինեն եւ գիտական հիմքի վրա լինեն, երեխայի զարգացման, ֆիզիկական զարգացում, չգիտեմ, մտավոր զարգացում եւ այլն, պետք է գրադիտ հիմքի վրա լինեն, գիտական հիմքի վրա պետք է լինեն, կենտրոնացեք դրա վրա, ստացեք ուժեղ պրոդուկտ եւ ունեցեք մանկական զարգացման կենտրոն, այլ մասշտաբային բիզնես է, մեծացնելու պոտենցիալով բիզնես է, կարող եք 1, 2 հատ, 3 հատ բացել, ներդրումներ ներգրավել եւ մեծացնել, դարձնել 10, 20, 30, 40, 50 եւ մենք գիտենք, որ նույն լայք սենտրի դասերն անցած բան տղաներ կան, որոնք որ Քեմբրիջի Բորիս Ֆոկինը ռուս Ռուսաստանից եկել են այստեղ, Քեմբրիջի համալսարանը են բացել այստեղ, դպրոցը, Քեմբրիջի մասնաճյուղ է ֆրանշիզան դպրոց, ամենաթանկ դպրոցն ամսական 1500-1400 դոլար արժանք սովորել է, իրենք ինձ այստեղ ու նաև կից բացել են մանկական զարգացման կենտրոն, ու արդեն քան շատ ու չէ ոնց որ 4-5 Երևանում ունեն, Գյումրիում ունեն, այս վերջում էլ անընդհատ դնում են, որ օնլայն են անելու, հա։ Մանկական տեսեք Ռուսաստանից մարդիկ եկել են, Հայաստանում բացել են ու բազմանում են, մեծացնում են, ինչու որտեղ գրայիտ են աշխատում։ Ինքը լայքի դասերն են եկել ու շատ մեծ արդյունքներով ավարտել են։ Շուտով իրանց վիճակներ կլինի։ Իրենց մասին կանենք, հա, հենց որ մտեք անպայման խորհուրդ տալիս։ Շնորհակալություն օգտակար խորհուրդների համար, դուք դարձել եք մեր ոգին շշման աղբյուրը, հատկապես այս օրերին։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է, հա, լավ է որ այդ կարողանում ես նեգատիվ ինչ-որ բան փոխություն անել, այդ իմ վրա եմ դեպ աշխատում, որտեղ մենք շուտ նեգատիվ վրա չի ազդում, իմ վրա ազդում, ես ուղղակի դրա դեմ պայքարում եմ։ Հենց որ պետք է պայքարենք, չլինենք ճանճ, լինենք մեղմ, չէ՞, ոնց որ ասացի։ Ես էլ եմ շատ շնորհակալ, ուրախ եմ, ընդհանրապես մենք շատ ուրախանում, որ ինչ-որ ազդեցություն ունենում ենք, ամենակարևորը գործենք, անցեք գործել, այսինքն շատ արագ անցեք իրական բաներին, իրական քայլերին, իրական գործողություններին,
Այսինքն չեք պատկերացնում թե ինչքան արագ արդյունք է գալիս, երբ որ դուք սկսում եք արագ գործել։ Օսկարի գիրքը վերջին չէ, Օսկար Խարտմանը сделай просто сделай, ամբողջ գիրքը նրա մասն է, որ թե ինչպես անել, ինչպես արագ անցնել գործելով։ Մի հատ էլ կարտիկ կարծում ուղղակի հարցը։ Շնորհակալություն վեբինարի համար, այսինքն օրերին միշտ օպերատիվ եղեք ու անհրաժեշտ կոնտենտով։ Ես եմ շնորհակալ, շատ ուրախ եմ, որ մեր հետ եք, շատ ուրախ եմ, որ օգտակար է։ Հարցկալ վերջին ժամանակի կառավարման, նետվորքինգի եւ նմանատիպ թեմաների հետ կապված վեբինար կլինի։ Ժամանակի կառավարման հետ կապված ունենք Դավիթ Նամակյան, չէ՞, Էլիտ գրուպի հիմնադիր, համայնադիր բան, Էլիտ Պլասայի տնօրեն, մեր ընկերը նետվորքինգի մասին ունի, հա, վեբինար ունի, նայեք, ինձ երկու վեբինար չի, մի քիչ ժամանակ վեբինարը, մեր վեբինարները բացեք, Դավիթ Նամակյան նայեք, Իրանը կնայեք, այդ խորհրդան կլինի, հաստատ լինելու է, այս շաբաթ երկու վեբինար ունենք, անցած շաբաթ ենք ունեցել վեբինար, մյուս շաբաթ եւս դրա հաջորդ շաբաթը նախատեսում ենք վեբինարներ, այնպես որ բոլոր այս թեմաներին անպայման կանդրադառնանք։ Մերսի որ նայում եք, մեկ որ քիչ եք նայում, ես մոտիվացիայից ընկնում եմ ու չեմ կազմակերպում վեբինարներ, այս ամիս մի շաբաթ այդպես եղել։ Այս պահին ուրիշ հարցեր չունենք, ավարտենք։ Դե շնորհակալ եմ ընկերներ, միացեք գրանցվեք ալեքինով, որ դեռ չի գրանցվել այսքան ասելուց հետո, արտահայտեք կարծիքները, շատ շնորհակալ եմ ձեզանից, շատ ուրախ եի իրար հետ, մենք ուժեղ ենք միասին, հաջողություն, անջատեցիր, սպասի, ես եմ խոսում, դու պետք է խոսես, հավոր եմ անջատում ես, հետո այդքան տեղը չի դին, Չքան զանդեցի, Ինչ որ կիզանդեցի, բացում երկու նայում, հայտարարություն, հայտարարություն, դուրն, հաշտում,